Ազգային ժողովը սկսվել ամենը ընդունած բարձր մենք կարող կազմակերպել ընթացքը ամենը ընդունած բարձր մենք կարող կազմակերպել ընթացքը Ընկերներ, ազգային ժողովրդություն, գելիուրեր, ողջուն ազգային կազմակերպել գործիքներ Հայաստան ծրագրով նպատակը պահանջը իմ մեկ որովհետև երևի ծրագրության քաղաքացի Եվ տարբեր մշտապես արդարադատում անելիքների հարցեր այսօր որպեսզի քննարկեն արդարադատության Հայաստանի հանցեմ ազգային ժողով պարոն Արարատ ներկայացնեմ Ընկերներ, նախ հայտ իմ կոչի և ումներին այսնակցություն տաբար հատկապես հանրապետության դիսկուրս նվող ամենամեծ նող մեկը արդարադատություն և ներկայացուցիչներին դրա առապացույցն է։ Մենք ուսներին բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել մասնագիտական շրջանակների հետ, միջազգային փորձագետների հետ, հասկանալու համար մի շարք հարցեր, որոնք կապված են անցումային արդարադատության հետ, եւ այնուամենայնիվ կարիք կա այդ հարցերի պատասխաններին տալ միասնական, ներառական, առավել լայն հանրային քննարկման ճանապարհով կան հարցեր, կան որոշումներ, որոնք պիտի մենք կայացնենք բոլորս միասին, այսպիսի եւ գուցե նաեւ հետագան այլ լսումների քննարկումների ճանապարհով։ Ես հնչեցնեմ այդ հարցերից մի քանիսը ընդհանրապես։ Ինչ է ի վերջո անցումային արդարադատությունը, ինչպիսի գործիքներ ունի, որքանով է անհրաժեշտություն Հայաստանի Հանրապետությունում այս փուլում անցկացնել, կիրառել անցումային արդարադատության գործիքները։ Այդ գործիքներից որոնք է անհրաժեշտ կիրառել, ինչ չափով, որոնք են, ինչպիսին է ի վերջո վերջնանպատակը անցումային արդարադատության, ինչպիսին է միջազգային փորձը այս առումով։ Սկզբի համար թերևս պետք է հասկանանք, թե ինչու գործող դատական համակարգը չի կարող բավարարել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պահանջը իրականացնել արդար, անկախ արդարադատություն եւ ինչու պիտի դիմել անցումային արդարադատության գործիքներին։ Բոլորիս համար թերևս փաստ է գաղտնիք չի, որ դատական համակարգ ունի տարիներ շարունակ կուտակված լրջագույն խնդիրներ, ոչ մեկ տարում, այլև են դարձել մեր գլխին եւ կանգնած են իբրև մի Հայաստանի ժողովրդավարին համացել երբ տարաններ Հայաստան ապահովել կայացնել փուլում է իսկ ավտորիտար հանրություն իշխանություն լեզդիր իշխանության միջոցով գործադիր իշխանություն
դատական իշխանությունը շարունակում է ապրել Հայաստանի որտեղ դրությունը կանեն կանոնները նրանք դատական աշխարհում են դերևս ձևա կանոնները կատարում կոռուպցիոն աշխարհ եւ վստահ դատավորների մասին մանքը որ չունի դատական մասին արդեն որ այստեղ եւ հասնելու ժամասով ես հիսում եմ միջազգային գնահատական որ իրարվի ապա այժմ կարելի է եւ չի նպատակ դատական նպատակ դատավորումն է այսպես այսօր որ իշխանության դատական համակարգ ազդեցություն այլ շրջանակներից, այլ օղակներից եւ սա իսկապես մեծագույն խնդիր է։ Հետևաբար անցումային արդարադատության նպատակ անկախ դատամակարգի ձևավորումն է ըստ էության։ Մյուս կողմից անցումային արդարադատությունը նպատակ ունի ոչ թե ավելի սրել եղած խնդիրները, այլ տալ լուծում եւ հանգեցնել հանրային համերաշխության, սա եւս չափազանց կարեւոր է գիտակցել։ Գործիքների մասով թույլ տվեք ալեգորիկ այսպիսի համեմատություն անել, եթե անցումային արդարադատությունը մի ծով է, որի ափին մենք կանգնած ենք, ապտենալ ինչ ծովը թե մենք ապով ապա իրականություն վերադառնալով ալեգորիայից վերադառնալով պետք է ասենք որ չեն բավարարվի հասարակության ակնկալիքները եւ չենք հասնի դրված վերջնանպատակին եթե մենք խորանում ենք այդ ծովում ավելին քան անհրաժեշտ է ապա մենք կարող ենք հանգել ոչ ինստիտուցիոնալ լուծումների, ինչը չի կարելի որևէ կերպ թույլ տալ, Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, հանգել ոչ ինստիտուցիոնալ լուծումների եւ, ինչպես ասում են, աչքը սարքելու տեղը ունքը հանել։ Եվ բացել մի Պանդորայի արկղ, որը չգիտես ուր կհասցնի Հայաստանի Հանրապետությանը։ Հետևաբար չափը եւս միջազգային որոշ դեպք հաջողված որոշ երաշխության կարող գործով ապարտել տացիների մասնակցությունը հավանտրական ազդեցություն տասնյակ քաղաքացիների տեղ մարմին տարբեր կարիք այդ գնահատել եւ իրացնել եւ երբեք Հայաստանի Հանրապետությունում այդպիսի բան տեղի ունենալ չի կարող։ Տնտեսական հանցագործությունների մասով մենք պիտի կարողանանք հասկանալ հարցեր են հնչում, հարցեր են բարձրացվում զանազան շրջանակներից, կիրառել, թե չկիրառել, օրինակ հարկային համաներում, ինչպիսի մեխանիզմներ սահմանել, որպեսզի մարդիկ, ովքեր կարծում են, որ իրենք ապօրինի ճանապարհով են հարստացել, վերադարձնեն իրենց կուտակած հարստությունը պետությանը, հանրությանը եւ գնան շարունակեն ապրել իրենց խաղաղ ամենօրյա կյանքով։ Անցած իրադարձությունների իրավաքաղաքական գնահատականի մասով մենք պետք է հասկանանք կա արդյոք դրա անհրաժեշտությունը թե չէ եթե գուցե կա ժամանակն է արդյոք թե եւս պետք է սպասել 20 տարի դատական համակարգի մասով էլի նորից վերադառնամ ամենաէականը
Մենք պետք է հասկանանք, ի վերջո դատական համակարգը իրականացնում է, ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իրականացնում է նրանց կողմից պատվիրակված լիազորությունները, թե ոչ, եթե ոչ, ապա արագ պետքա ձևավորել։ Եվ վերջում ըստ էության շատ հանգամանքների կարելի է անդրադառնալ, բայց ուզում եմ մի կարճ բան ասել, ինչ չէ անցումային արդարադատությունը, սա չափազանց կարևոր է։ Անցումային արդարադատությունը, այսպես ասած, եռյակ տրոյկա դատարանների ձևավորումը չի, արտակարգ դատարանների ձևավորումը չի, եւ զանազան մարդիկ կարող են հավաքվել եւ վճիռներ կայացնել։ Անցումային արդարադատությունը պիտի օրենսդրական, օրինական ճանապարհով աջակցի, մաքրի, զտի, կայացնի գործող դատական համակարգը։ Սա թերևս ամենաէական ուղերձն է, որը պետք է մտքներումս պահենք։ Ես նորից շնորհակալություն եմ հայտնում ներկա գտնվելու համար, ես հարցերի միայն մի մասը հնչեցրի, կլինեն զեկույցներ, փորձագետների կարծիքներ, ապա կլսենք բոլոր այն մարդկանց ելույթները, ովքեր կարծում են, որ ասելիք ունեն այս մասով, եւ գուցե վերջում ունենանք կոնկրետ եզրահանգումներ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն Միրզոյան, հարգելի գործընկերներ, մինչև առաջին նիստի օրակարգին անցնելը թույլ տվեք ներկայացնել որոշակի կազմակերպչական հարցեր։ Նախ եւ առաջ ուզում եմ տեղեկացնել բոլոր մասնակիցներին, որ ելույթների համար խնդրում եմ հերթագրվեք եւ ելույթների համար հերթագրման համար հնարավորություն կունենաք այս նիստի ընթացքում ժամը 10:30-ից մինչև 12:40, խնդրում եմ մոտեցեք քարտուղարությանը եւ հերթագրեք ելույթների համար։ Նշեմ, հարգելի ընկերներ, տիկնակ եւ պարոններ, որ լսումների ընթացքում նախատեսված են 3 փորձագիտական ելույթ 20 րոպե տևողությամբ, որին կհաջորդեն 20 րոպե տևողության հարց ու պատասխանի սեսիաներ։ Հարցերի համար սահմանվել է 1 րոպե տևողություն, իսկ պատասխանի համար 2 րոպե, խնդրում եմ հաշվի առեք սա։ Հարցեր կարող եք տալ համապատասխանաբար այստեղ տեղակայված առաջին, երկրորդ եւ երրորդ խոսափողից, հաջորդաբար ես տրամադրեմ հարց առաջի, երկրորդ եւ երրորդ խոսափողի մոտ կանգնած բանախոսին, իսկ յուրաքանչյուր այս ընթացքի մեջ յուրաքանչյուր 4-րդ հարցը կներկայացվի առցանց, որովհետեւ մենք նաեւ առցանց հարցեր ենք ստանալու եւ մենք պետք է լայն հանրությանը մասնակից դարձնենք այս քննարկումներին։ Եթե հարցեր իրոք շատ լինեն, մենք կփորձենք նաև պատասխանները խնդրենք, որպեսզի մեր փորձագետները սահմանափակեն 1 րոպեով։ Հարգելի գործընկերներ, պետք է նշեմ, որ վերջի 2.5 ժամը 14:00-ից 16:00, այսինքն լսումների երկրորդ նիստը կհատկացվի ելույթներին, որոնց համար, ինչպես արդեն նշեցի, հերթագրման գործընթացը արդեն սկսվել է։ Կախված ելույթների համար հերթագրված անձանց թվից եւ նկատի ունենալով ելույթների համար սահմանված ընդհանուր 150 րոպե ժամանակահատվածը, մենք փորձենք հայտարարել ելույթների հնարավոր օպտիմալ ժամանակահատվածը, որը չի կարող պակաս լինել, քան 3 րոպեն, այսինքն մենք կփորձենք արդարացիորեն բաշխել այդ ժամանակը բոլոր ելույթների միջև։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք սկսեմ առաջի նիստը լսումների, այս փորձագիտական նիստը, որի առաջի զեկույցը կներկայացնի Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ տիկին Աննա Վարդապետյանը, իսկ զեկույցի թեման է անցումային արդարադատության ինստիտուտի միջազգային իրավական հիմքերը։ Տիկին Վարդապետյան, խնդրեմ մոտեցեք ամբիոնին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, բարի լույս։ Հեռանալով այն հանգամանքը, որ մեր ժամանակը շատ քիչ է եւ սահմանափակված ենք իհարկե նաեւ օրակարգով, ես մի քանի հարցադրումների կանդրադառնամ միջազգային իրավական կարգավորումների լույսի ներքո եւ կաշխատեմ հնարավորինս շատ ժամանակ տրամադրել հարցերին եւ դրանց պատասխաններին։ Պարոն Միրզոյանն իր ելույթը սկսեց այն հարցադրումից, թե ինչ է անցումային արդարադատությունը։ Շնորհակալ եմ պարոն Միրզոյան այդ հարցի համար եւ ուզում եմ ելույթը սկսել հենց այդ հարցից։ Տարբեր մեկնաբանություններ ու կարծիքներ են հնչում, տարբեր հարթակներում, տարբեր անձինք, տարբեր փորձագիտական տեսակետներ են արտահայտում, բայց միջազգային իրավական բոլոր փաստաթղթերում անցումային արդարադատությունը ամրագրված է որպես գործիքների եւ կառուցակարգերի ամբողջություն, որը նպատակ ունի ապահովել հասարակության անցումը մի ֆորմացիայից, մի իրավիճակից դեպի մյուսը։ Ես հատուկ չեմ օգտագործում որևէ քաղաքական ձևակերպում, նպատակ ունենալով ցույց տալ, որ գործիքակազմը առավելապես իրավական է։ Գործիքակազմը առաջին հերթին նպատակ ունի վերհանել այն պատճառները, որոնք հանգեցրել են հասարակության մեջ զանգվածային խախտումներին։
Անցումային արդարադատության մասին խոսելիս շատ հաճախ այդ թվում իրավաբանները, քաղաքագետները նշում են, որ խոսքը գնում է պատերազմական պետությունների մասին, արյունահեղությունների մասին, եւ չգիտես ինչու մոռանում են նշել, որ զանգվածային խախտումները կարող են լինել ոչ բռնությամբ դրսևորվող, կարող են լինել քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային բազմաթիվ զանգվածային խախտումներ, որոնք ի վերջո բերեն հասարակության մեջ ժողովրդավարական արժեքների նվազեցմանը, առանձին դեպքերում նաև արժեզրկմանը։ Այս պատճառով պետությունը ինքը ազատ է ընտրելու, թե ինչ կառուցակարգ եւ ինչ գործիք է օգտագործելու։ Եթե պետությունը ցանկություն է արտահայտում օգտագործել անցումային արդարադատության մեխանիզմները, դա չի նշանակում, որ պետությունը սահմանափակված է եւ պարտավորված է բոլոր գործիքները հատհատ կիրառել։ Յուրաքանչյուր պետություն ինքն է ընտրում, թե ինչ գործիքակազմ է իրեն անհրաժեշտ, լրացնելու համար այն ինստիտուցիոնալ բացը, որ ինքը ունի։ Եվ այս առումով պետք է նկատի ունենալ, որ Հայաստանի Հանրապետության ենթատեքստում մենք երկու լուրջ միջազգային իրավական հարթակ ունենք, որտեղ ունենք իրավական չափանիշներ եւ նորմեր, որոնց պետք է հետևենք։ Առաջին հերթին դա Միավորված ազգերի կազմակերպության ՄԱԿ-ի չափանիշներն են եւ երկրորդը Եվրոպայի խորհրդի չափանիշները։ Շատ հաճախ հնչող կարծիքներում իրավաբանները փորձում են տարանջատել, թույլ կտամ ինձ ասել, սեպխրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի, Եվրոպական կոնվենցիայի եւ ՄԱԿ-ի անցումային արդարադատության վերաբերյալ միջազգային փաստաթղթերի միջև։ Կարծում եմ այս մոտեցումը ամբողջական չէ։ Եթե մի կես դար հետ գնանք եւ հիշենք, թե ինչ պայմաններում է ձևավորվել Եվրոպայի խորհուրդը, ինչ պայմաններում է ձևավորվել Ստրասբուրգի դատարանը, ինքներս մեզ կպատասխանենք անցումային։ Երբ որ ամբողջ Եվրոպա մայրցամաքը անցում էր կատարում դեպի ժողովրդավարություն, երբ որ վնասված ժողովրդավարական արժեքները վերականգնելու խնդիր ուներ։ Եվ այսօր փորձել տարանջատել եւ ասել, որ անցումային արդարադատությունը Եվրոպայի խորհրդին հակասող, Եվրոպայի խորհրդի չափանիշներին հակասող գործիք է, նշանակում է անտեսել այս պատմական անցյալը։ Հաջորդ հարցը, որ կցանկանայի անդրադառնալ, պարոն Միրզոյան այդ հարցը եւս բարձրացեց։ Որն է նպատակը, ինչու։ Առաջին հերթին պետք է նշել, որ անցումային արդարադատությունը էլի անդադ չվկայակոչեմ, անդադ չհիշեցնեմ, միջազգային բոլոր փաստաթղթերում նշվում է որպես հաշտեցման եւ ոչ թե կոնֆրոնտացիայի գործիք։ Անցումային արդարադատության բոլոր գործիքները միտված են մի բանի՝ հասարակությանը բերել հաշտեցման, եթե հասարակության մեջ կա դիսոնանս, եթե հասարակության մեջ կա Աստված մի արասցե առճակատում։ Եվ այս առումով յուրաքանչյուր գործիք, որ մեկնաբանվում է անցումային արդարադատության, պետք է մեկնաբանվի այս լույսի ներքո, ի վերջո հաշտեցման։ Ձեր թույլտվությամբ համառոտ կանդրադառնամ գործիքներին, քանի որ հաջորդիվ զեկույցներում ավելի մանրամասն այդ գործիքների մասին խոսվելու է, եւ արդեն կանցնեմ հարցերի պատասխանների փուլին։ Անցումային արդարադատության գործիքակազմը հստակ սահմանված է։ Առաջին հերթին դրանք քրեական մեղադրանքներն են, prosecution բառը կարող եք շատ հաճախ հանդիպել։ Երկրորդ հերթին vetting շատ հաճախ հնչող արդեն տերմինն է մեր իրականության մեջ, գնահատման գործընթացն է։ Ցավոք իմ գործընկերներից շատերը vetting-ը բառացի թարգմանում են որպես զտում։ Այս առումով կարծում եմ տարածի մեկնաբանությունը ավելորդ իմաստային շփոթ է առաջացնում։ Vetting-ը գնահատման գործընթաց է։ Գնահատում, որը մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի լույսի ներքո ունի հստակ պահանջներ՝ լինել կանխատեսելի եւ թափանցիկ։ Շատ հաճախ իմ գործընկերները օրինակ են բերում արևելյան Եվրոպայի երկրները, որտեղ vetting բառը չեն կիրառում, լյուստրացիան են կիրառում, որը vetting-ի շատ ավելի խիստ դրսևորումն է եւ այսօր չի խրախուսվում իհարկե այդ տերմինի կիրառումը եւ օգտագործումը, նշում են, որ ոչ մի դրական օրինակ չկա։ Շատ երկրների փորձով այո չկա։ Ինչու՞։ Որովհետեւ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան ունի 6-րդ հոդված, որը կոչվում է արդար դատաքննության իրավունք։ Արդար դատաքննության իրավունքը յուրաքանչյուրիս իրավունքն է, անկախ նրանից, թե ինչ գործընթացի միջով ենք մենք անցնում։ Եվ այս առումով vetting-ի գործընթացը պետք է ապահովի պատշաճ հավասարակշռությունը իրավունքների տեսանկյունից, այն հանրային պաշտոն զբաղեցնող անձի, ով անցնում է այս գործընթացը, եւ հասարակության միջև ով ակնկալիք ունի այս գործընթացից։ Եվ որևէ դեպքում որևէ նվաստացուցիչ գործընթաց սա չի ենթադրում։
Ողջամիտ գնահատումը չի կարող արժանապատվությունը նվաստացնող լինել, չի կարող լինել զտում, չի կարող լինել ֆիլտրում, գնահատումը։ Խոսելու ու ասելու շատ բան ունեմ իհարկե, բայց հարգելի նախագահություն, ձեր թույլտվությամբ կանցնեմ հարցերին, եթե իմ ասածի վերաբերյալ կամ ընդհանրապես անցումային արդարադատության ինստիտուտի վերաբերյալ հարցեր ունեք, որովհետև ես շատ շնորհակալ եմ այսօր ինձ այստեղ հրավիրելու համար, սա շատ ճիշտ հարթակ է եւ շատ ճիշտ մեկնարկ է, տերմինաբանական առաջին հերթին հստակություն մտցնելու եւ ինստիտուտները կիրառելիս ու գնահատելիս մեկ միասնական հարթության վրա հանդես գալու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Դիգին Վարդապետյան, շնորհակալություն նաև մեր ժամանակ հնայեցիք, հա, մոտավորապես 12 րոպե դեռ ունենք, հարցեր, խնդրեմ մոտեցեք խոսափողներին, չկան հարցեր, չմոտեցեք խոսափողներին, հակառակ դեպքում ես չեմ կարողանում, հակառակ դեպքում հնարավորություն չեմ ունենալու ձեզ նույնականացնեմ և հարցեր տամ, մենք պայմանավորեցինք, որ հաջորդաբար առաջին, երկրորդ և երրորդ խոսափող և այնուհետև հարցանց հարթակ առաջ խոսափող Վարուժան, խնդրում եմ ներկայացեք և ներկայացեք հարցը։ Վարուժան Ավետիսյան, Սասնածռեր համահայկական կուսակցություն։ Համաձայն եք, որ մեր երկրում հանցավոր համագործակցությունը զավթած է եղել պետությունը և պետությունը մինչ օրս էլ մասամբ, այդ թվում դատաիրավական բաղադրիչի մասով, դեռևս զավթված է։ Հարցերը բոլորը հնչեն հետո Չէ, պատասխանը և տեսեք, 1 րոպե հարց, 2 րոպե պատասխանի համար։ Եթե շատ կարճ, հանցավոր համագործակցություն ձևակերպումը ես չեմ օգտագործի։ Ոչ, հանցավոր համագործակցություն ձևակերպմամբ ոչ։ Ես ներողություն եմ խնդրում, հարգելի գործընկերներ, քանի որ իրոք հարց տալու ցանկություն ունեցողները շատ են, ժամանակը սահմանափակ, մենք հնարավորություն չունենք արձագանքի հնարավորություն ընձեռելու։ Հենց որ խնդրում եմ հարցը հնչեցեք եւ պատասխանը պարզապես ստացեք։ Եթե այնուհետև կարիք կլինի արտահայտվելու, կարող եք ներողություն եմ խնդրում, այնուհետև եթե կարիք լինի, դուք կարող եք հանդես գաք ելույթներով, եթե գրանցվել եք իհարկե։ Շնորհակալություն։ Երկրորդ խոսափող, խնդրեմ։ Երկրորդ խոսափող։ Ահա։ Վարդուհի Գևորգյան, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ։ Տիկին Վարդապետյանը ասաց, որ անցումային արդարադատությունը միջոց է, որը ամրագրված է որպես գործիքների եւ կառուցակարգերի ամբողջություն հասարակության մի ձևից մյուսին անցնելու ժամանակահատվածում։ Տիկին Վարդապետյան, արդյոք մենք հասարակության մեջ տնտեսական ֆորմացիայի փոփոխություն ենք ունեցել, որ մի անցումից մյուսին ենք անցել եւ այդ գործիքների կիրառման անհրաժեշտությունը շատ մեծ է եւ երկրորդը դուք խոսեցիք անցումային արդարադատության գործիքներից, լյուստրացիան հպանցիկ անցակ, սակայն կարծում եմ, որ լյուստրացիան, որը ենթադրում է քաղաքական լյուստրացիա, տնտեսական լյուստրացիա, գործակալական լյուստրացիա, դուք որևէ վերաբերմունք ունի Հայաստանի Հանրապետության իշխանությունները արդարադատության համակարգում օրենսդրորեն ձևակերպելու լյուստրացիան եւ իրականացնելու։ Շնորհակալություն համար կներեք Տիկին Վարդապետյան։ Ես խնդրում եմ հետևեք այն լուսատախտակներին, որտեղ ժամանակն է ֆիքսված, որովհետեւ հա հնարավորություն ձեռք բոլորին պատասխանել, բայց եւս մեկ անգամ խնդրում եմ ուշադրություն դարձրեք այն հանգամանքի վրա, որ Տիկին Վարդապետյանն եւ մնացած այլ փորձագետները այստեղ փորձագիտական կարգավիճակով են եւ ներկայացնում են իրենց կարծիքը, որը կարող է չհամընկնել իրենց կազմակերպությունների ընդհանուր դիրքորոշման հետ։ Իսկ մենք փորձագետի ենք հարց տալ եւ խնդրում եմ դիտարկեք Տիկին Վարդապետյանին որպես փորձագետ, որտեղ բավական երկար տարիներ նա աշխատել է հենց անցումային արդարադատության բնագավառի խնդիրներ ուսումնասիրելու ոլորտում։ Ներողություն խնդրեմ Տիկին Վարդապետյան։ Առաջին հարցի հետ կապված անցումը։ Պարոն Միրզոյան իր խոսքում նշեց, որ առանձին գնահատականներով Հայաստանի Հանրապետությունն անցում է կատարել քվազի դեմոկրատական կարգերից դեպի դեմոկրատական կարգեր։ Այսինքն այս առումով, եթե ֆորմացիա բառը նեղ իմաստով կարող ենք կիրառել, այո, անցումը տեղի է ունեցել։ Քվազի ժողովրդավարականից կամ տեղի է ունենում
դեպի ժողովրդավարական հասարակություն։ Ինչ վերաբերում է լուստրացիային, լուստրացիան ընթացակարգային առումով հաջողված գործընթաց չէ մարդու իրավունքների եվրոպական դատարանի գնահատմամբ, ինչու, որովհետև ընթացակարգային երաշխիքներ չի ապահովում լուստրացիայի ենթարկվող անձի համար։ Եվ այս պատճառով, ինչպես մարդու իրավունքների եվրոպական դատարանը, այնպես էլ Վենետիկի հանձնաժողովը, որը գիտեք Եվրոպայի խորհրդի կառուցվածքային միավոր է, չեն ողջունում այս գործընթացը եւ դիտարկում են որպես հիմնական դատավարական ընթացակարգային իրավունքները սահմանափակով եւ խորհուրդ չեն տալիս պետություններին դիմելու լուստրացիայի գործընթացին, դրա փոխարեն այսօր ավելի ու ավելի կիրառելի է դիտարկվում վեթինգի գործընթացը, որը դատավարական երաշխիքների ապահովման տեսանկյունից ավելի ընդունելի է վերոնշյալ կառույցի փիլիսոփայության տեսանկյունից։ Շնորհակալություն։ Ես եւս մեկ անգամ հարգելի գործընկերներ հիշեցնում եմ, արձագանքելու հնարավորություն չկա, հակառակ դեպքում մենք հնարավորություն չենք ունենա հնարավորություն տալ բոլորին արտահայտվելու։ Երրորդ խոսափող, խնդրեմ։ Լիլիթ Գալստյան, Հայ-հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ։ Տիկին Վարդանյան, ինձ հետաքրքրում է արդյոք դատաիրավական համակարգի գնահատման եւ վերլուծության որևէ լուրջ այսպես գործընթաց կազմակերպվել է, մենք ունենք արդյոք կամ մարմինները, ովքեր այս հղացման ակունքներում են կա, արդյոք մի վերլուծություն, թե մեր դատաիրավական համակարգը այդ վերլուծությունը արդյոք փաստել է, թե այդ համակարգում որոնք են խոչընդոտները, խնդիրները եւ գործող ինստիտուցիոնալ կառույցները արդյոք չունեն այն գործիքակազմը իրականացնելու համար արդար դատաիրավական այդ գործընթացները, մանավանդ որ Նիկոլ Փաշինյանը իր վերջին հայտնի ուղերձում ասաց, որ ինքը նույնպես չունի եւ չի կարող դատողություններ անել։ Եվ եթե այո, կատարվել է գնահատում եւ վերլուծություն, որոնք են այն ինստիտուցիոնալ բացերը, որոնք թույլ են տալիս դիմել անցումային արդարադատության կամ պահանջում են դիմել անցումային արդարադատության։ Շնորհակալություն, ձեր հարցադրումը երկու կոմպոնենտ ունի, ես վերաձևակերպեմ, եթե սխալվեմ ինձ ուղղեք։ Առաջինը գնահատման գործընթաց արդյոք իրականացվել է դատական համակարգի թե չէ։ Ընդամենը մի քանի տարի առաջ 2016-17 թվականների ընթացքում Եվրոպայի խորհրդի երևի ձեզ ծանոթ է ՍԵՊԵԺ մարմինը, ՍԵՊԵԺ չափանիշների հիման վրա իրականացվել է ամբողջ դատական համակարգի գործունեության գնահատում, չգիտեմ ՍԵՊԵԺ գործունեության մասին հիմա երկար չեմ կարող ծավալվել, բայց մեթոդաբանությունը շատ հստակ է այդ մարմնի եւ արտացոլում է դատարաններից օգտվողների վերաբերմունքը, ընկալումը դատական իշխանության կողմից մատուցվող, այսպես ասած, ինքնըստեյության ծառայություն է, հանրային ծառայության։ Եվ մենք ունենք այդ արդյունքները, որոնք հրապարակային են, որոնց կարող եք տեղեկանալ, եթե չունեք համապատասխան հղումները, մենք ձեզ սիրով կտրամադրենք, եւ բոլոր խնդրահարույց հարցերը, որոնք վեր են հանվել դատարանների կողմից արդարադատություն իրականացնելու գործընթացում, դատարաններից օգտվողների տեսանկյունից, մեր հասարակության տեսանկյունից, այդ զեկույցում արտացոլված են։ Զեկույցում արտացոլված են նաեւ ինստիտուցիոնալ ռեֆորմների շրջանակներում, ոչ անցումային արդարադատության, ինստիտուցիոնալ ռեֆորմների շրջանակներում այն բոլոր փոփոխությունները, որոնք ցանկալի է իրականացնել, որպեսզի համակարգը սկսի մաքսիմալ արդյունավետ աշխատել։ Անցումային արդարադատության տեսանկյունից ՍԵՊԵԺ-ի գնահատում իհարկե չէր կարող իրականացվել։ Անցումային արդարադատության, նորից եմ կրկնում, սա ինքնուրույն ինստիտուտ չէ, սա գործիքների եւ մեխանիզմների ամբողջություն է, որը գալիս է օգնելու, չի գալիս խանգարելու կամ չի գալիս ինքնուրույն ավտոնոմ աշխատելու։ Եվ այս առումով որևէ գնահատում հնարավոր չի իրականացնել, եթե դուք անցումային արդարադատության շրջանակներում եք դա ուզում իրականացնել։ Շնորհակալություն, ես կանամ առցանց հարց ունենք, թե դեռ ոչ, եթե ոչ չկան։ Եթե չկա առցանց, կրկին վերադառնանք առաջ խոսափողին, խնդրեմ։ Շնորհակալություն, Արամ Մամիկոնյան, իրավագետ։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել այս խորհրդարանական լսումների կազմակերպիչներին, պարոն Միրզոյան, շնորհակալություն, իրականում շատ չափազանց կարևոր եւ արդիական թեմա է մեր հանրապետության համար եւ օգտվելով առիթից, որ արդարադատության նախարարության ներկայացուցիչն է զեկուցողը, կցանկանայի մի հարց տալ հակակոռուպցիոն նոր մարմնի ձևավորման վերաբերյալ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության
հանրապետության կառավարության 2019 թվականի գործունեության ծրագրի առանցքային կետերից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն է, եւ եթե չեմ սխալվում, սույն թվականի փետրվարի 12-ին հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից ծրագիրը ներկայացնելիս բարձրաձայնեց հակակոռուպցիոն նոր մարմնի ձևավորման մասին, նշելով, որ դա պարտադիր է եւ միանշանակ է, որ պետք է գործի Հայաստանի Հանրապետությունում։ Իդեպ այդ մարմնի գոյությունը նաեւ Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային կոնվենցիայի պահանջ է։ Կցանկանայի ձեզնից տեղեկանալ, արդյոք այդ մարմինը արդեն գտնվում է ձևավորման փուլում, ինչ վիճակում է, արդյոք առկա է հայեցակարգ, իշխանությունների բաժանման սկզբունքը հաշվի առնելով սահմանադրությամբ ամրագրված, որ իշխանության ճյուղում վերջի վերջո պետք է գործի, ինչպիսի կառավարման մոդել պետք է ունենա, եւ ամենակարևոր խնդիրը, արդյոք այդ մարմինը ձևավորվելուց հետո պետք է ունենա անցումային արդարադատության որևէ գործիքակազմ։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագծին, ինչ վիճակում է գտնվում, եթե տեղյակ եք եւ երբ կներկայացվի ազգային ժողովի քննարկմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, երկու շատ ծավալուն, կարևոր, բարդ հարցադրում, ուղղակի հակակոռուպցիոն մարմնի հետ կապված, երևի գիտեք, որ դեռևս գտնվում է մարմինը քննարկումների փուլում եւ ըստ այն ցավոք որևէ վերջնական պատասխան ձեր հարցերին ոչ միայն ես, այլև կարծում եմ որևէ մեկ այս պահին տալ չի կարող, որովհետև գիտեք եւ հակակոռուպցիոն ռազմավարությունն է գտնվում մշակման փուլում եւ դրա համատեքստում նաեւ այս մարմնի գործունեության հարցը ձեր թույլտվությամբ ուղղակի այս պահին այս հարցին չանդրադառնամ, որովհետև վերաբերելի բովանդակային տեղեկատվություն տրամադրել ցավոք չեմ կարող։ Անդրադառնալով civil forfeiture-ին, ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի բռնագանձման մասին օրենքի նախագծին, որը գիտեք վարչապետի որոշմամբ ձևավորված աշխատանքային խմբի կողմից է մշակվել, այս պահին ուղարկվել է փորձաքննության մեր միջազգային գործընկերներին, միջազգային կազմակերպությունների կողմից ձևավորված չափանիշներին դրանց համապատասխանությունը ստուգելու նպատակով։ Վերադարձվելուց հետո բնականաբար միջաշխատանքային խմբում քննարկումներ կլինեն եւ վերջնականացվելուց հետո նոր նախագիծը կդրվի շրջանառության եւ բնականաբար լայն հանրային քննարկման։ Ժամկետներ ցավոք կդժվարանամ նշել, որովհետեւ դա կախված է մեր միջազգային գործընկերների կողմից տրամադրված փորձաքննության ժամկետներից, բայց մենք խնդրել ենք հնարավորինս սերմ ժամկետ, ըստ հնարավորինս կարճ ժամկետներում եւ ունենք նաեւ մեր գործընկերների պատրաստակամությունն աշխատել շատ արագ, շատ 24-ժամյա ռեժիմով, որպեսզի մեզ մաքսիմալ շուտ տեղեկատվություն տալ։ Ընդհանրապես մի բան կցանկանայի նշել այս օրենքի հետ կապված։ Խնդրում եմ սա չդիտարկել որպես անցումային արդարադատության գործիք, ինչու, որովհետև օրենքը ընդունելու պարտականություն Հայաստանի Հանրապետությունը ուներ շատ ավելի վաղ, քան հիմա է, եւ հանդիսանալով նույն Վարշավայի կոնվենցիան վավերացրած պետություն, ուներ պարտավորություն ունենալու նման օրենսդրություն եւ պայքարելու ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի դեմ, եթե կարելի է այդպես ասել, գույքի նկատմամբ հայց հարուցելու միջոցով, ուստի սա անցումային արդարադատության գործիքակազմի շրջանակներում խնդրում եմ չքննարկել։ Սա Հայաստանի Հանրապետության միջազգային պարտավորություններից բխող ինստիտուցիոնալ գործընթաց է, որը ժամանակավոր չէ։ Շնորհակալություն, երկրորդ խոսափող խնդրեմ ներկայացեք։ Կարեն Զարիկյան, վարչական դատարանի դատավոր, երկու կարճ հարց ունեմ տիկին Վարդապետյան։ Առաջինը վերաբերում է դուք ասացիք վեթինգը դա գնահատման գործընթաց է, խնդրեի մանրամասնել ինչ տեսակի գնահատման, գույքի, մասնագիտական, միգուցե բարոյական եւ ինչ չափանիշներով պետք է ընտրվեն հենց գնահատողները ըստ նույն տեսակների գույքի գնահատում, մասնագիտական եւ այլն։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է ձեր կողմից բարձրացված շատ կարեւոր հարցադրմանը, խոսքը վերաբերում է վեթինգի գործընթացի եւ հանրային ծառայողների արդարադատականության իրավունքի ապահովման այս հարաբերակցությանը եւ ինչպես պետք է ապահովի եւ միջազգային փորձը ինչ է ցույց տալիս, ինչպես է ապահովում նույն դատավորների արդարադատականության իրավունքը, արդյոք նրանց բողոքները պետք է քննեն նույն դատական համակարգի մեկ այլ դատավորներ, թե նոր մարմին պետք է ստեղծվի եւ ինչպես նոր մարմինը պետք է համապատասխանի դատարան հասկացությանը ըստ միեդի նախադեպային իրավունքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, հենց վարչական դատարանից
տրամաբանության մեջ տեղավորվող հարցադրում եք տալիս, որովհետև բողոքարկման իրավունքը Եվրոպայի խորհրդի անդամ պետություններից շատերում դիտարկվում է հենց վարչական արդարադատության շրջանակներում եւ վեթինգի գործընթացի բողոքարկման տարը մարմինը, որտեղ պետք է հանրային ծառայողը, հանրային պաշտոն զբաղեցնող անձը, ով վեթինգի է ենթարկվել, ունենա արդար դատաքննության երաշխիք, դա հենց վարչական դատարանն է, որտեղ հակառակ կողմը պետությունն է։ Այս պահին որևէ այլ հաջողված փորձ կդժվարանա մտաբերել, որ ասեմ, գիտեք, ինչ-որ արտակարգ ad hoc մարմին է ստեղծվել, որպես կանոն ad hoc դատարանները ստեղծվում են այն դեպքում, երբ որ օրդինար վարույթները չեն կարողանում ապահովել այս գործընթացը։ Առավելապես խրախուսվում է, որպեսզի դատարան հասկացության տակ տեղավորվող մարմինն իրականացնի արդար դատաքննության իրավունքի իրացումը, եւ այս առումով լավագույն հաջողված փորձը դա administrative trial-ն է, վարչական վարույթներն են, որոնք նույն արևելյան Եվրոպայի երկրներում կիրառվել են որպես venue, որպես դատարան, որը որ պետք է այս հարցը քննի։ Անդրադառնալով ձեր առաջին հարցին, թե ինչ չափանիշներով է իրականացվում վեթինգը։ Վեթինգը իրականացվում ընդհանրապես։ Վեթինգն իրականացվում է, ես ներողություն եմ խնդրում, բայց անգլերեն բառեր եմ օգտագործելու, որովհետև հայերեն թարգմանությունները շփոթ են առաջացնում։ Վեթինգն իրականացվում է ստուգելու համար հանրային պաշտոն զբաղեցնող անձի integrity-ն։ Եթե կարելի է, դա կարող եք թարգմանել որպես բարեվարքություն, բայց բարեվարքություն 3 հիմնական կոմպոնենտով՝ վերաբերմունքը մարդու իրավունքներին, վերաբերմունքը մասնագիտական էթիկայի կանոններին եւ գույքային դրությունը։ 3 հիմնական չափանիշներ, 3 հիմնասյուներ, որոնց վրա կանգնած է գնահատման ինստիտուտը վեթինգի իմաստով։ Եվ սա է, որ այդ integrity, բարեվարքության հանրային ընկալումն է տալիս։ Շնորհակալություն, երրորդ խոսափող խնդրեմ ներկայացեք։ Ղուկասյան Անդրեաս, Հայ կառուցողական կուսակցություն, ձեր պատասխանից նախորդ հարցին կարելի է արձանագրել, որ կառավարությունը հրաժարվում է Հայաստանում լուստրացիայի մասին օրենք առաջ բերելու։ Դա առաջին հարց եւ երկրորդ հարց։ Վեյթինգի մասին խոսացիք, ինչ փուլում է գտնվում այսօր վեյթինգի մասին օրենքի նախագիծը եւ ինչ ժամկետներ կարող եք դուք այստեղ հրապարակել, ինչպիսի գործընթաց պիտի լինի ըստ ձեզ եւ ինչ ժամկետներում հանրությունը կտեսնի կոնկրետ գործիքներ։ Շատ լավ։ Ներողություն եմ խնդրում, հա։ Հարգելի պարոն Ղուկասյան, հարգելի մասնակիցներ, որպեսզի անկեղծ լինենք եւ արդյունավետ լինի մեր քննարկումը, եկեք մի կարևոր բան հասկանանք։ Պետությունը, իշխանությունները, ազգային քաղաքական մեծամասնությունը պատասխաններ այդ հարցերին նաև հնչեցրած վերջնական չունի, դիրքորոշում ձևակերպած չունի, այս լսումները նաև կոչված են դիրքորոշումը ձևավորելու եւ նաև Տիկին Վարդապետյանը այս պահին չի ներկայացնում եւ չի կարող ներկայացնել կառավարության դիրքորոշումը, այդ թվում եւ ձեր հնչեցրած հարցի կապակցությամբ ասել Տիկին Վարդապետյան լուստրացիայից կառավարությունը հրաժարվում է, ընդհանրապես ներեցեք տեղին չի։ Հիմա մենք խնդրել ենք որպես փորձագետ Տիկին Վարդապետյանին մեր պարզաբանումներ տա, ներկայացնի իր գիտելիքները անցումային արդարադատության վերաբերյալ։ Այսքանը, շնորհակալ եմ։ Եվ ցավոք ժամկետների հետ կապված, պարոն Միրզոյան, այս բան շատ դժվար է ուրվագծել ժամկետները, հաշվի առնելով նաև այն միջազգային փորձաքննության անհրաժեշտությունը, որ այդ օրենսդրությունը, ցանկացած օրենսդրություն մենք պետք է անցկացնենք։ Այսինքն այս առումով այս բանի ժամկետ ակնկալելը ողջամիտ չէ։ Հստակ ժամկետ։ Շնորհակալություն, առաջ խոսափող հարգելի գործընկերներ, այդուհանդերձ հաշվի առնելով հարցերի քանակը, ես պիտի խնդրեմ նաև Տիկին Վարդապետյանից համանախապակի պատասխանները գուցե 1.5 րոպեով, որովհետեւ մենք կարողանանք հնարավորություն ընձեռենք բոլոր ցանկացողներին հնչեցնել իրենց հարցերը, եթե դեմ չեք, շնորհակալություն։ Խնդրեմ առաջի խոսափող։ Թամբարայալոյան, փաստաբան։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչպիսի երաշխիքներ կան, որ ճիշտ գործիքակազմ կնդրվի, քանի որ վերջին անգամ խորհրդարանում Լենա Նազարյանը հայտարարություն կատարեց, որ այն բոլոր անձինք, ովքեր որ դժգոհ են դատավորների, դատավճիռներից կամ վճիռներից, ներկայացնեն իրենց բողոքները ազգային ժողովին։ Հարգելիներս, եթե այդպես ենք վերցնում, ապա կողմերից միշտ էլ մեկը դժգոհ է լինում, եւ եթե մենք պետք է ուղարկենք, ընդադրենք բոլոր մարդիկ, ովքեր որ դժգոհ են մնացել, ուղարկեն
այդտեղ, ով պետք է որոշի թե արդյոք այդ դատավորի կողմից կայացված դատավճարական վճարը ճիշտ է, եւ բացի դրանից նաեւ մենք քրեական օրենսգրքում ունենք հոդված, որտեղ նշվում է, որ ակնհայտ աբորենի դատավճարական վճարի համար քրեական պատասխանատվություն է նախատեսված, արդյոք ճիշտ չէ ուղարկել այդպիսի դատավճարները իրավապահ մարմիններին եւ ըստ օրենքի սահմանների եւ կոնվենցիայի պահանջների համաձայն քննություն կատարել եւ ոչ թե ուղարկել ազգային ժողով, որտեղ անհասկանալի է թե ովքեր պետք է ուսումնասիրեն այդ դատավճարների կամ վճարների օրինականության հարցը։ Ես փորձեմ ձեր հարցի մեջ իրավական դիրքորոշում կողմ գտնել եւ այդ հարցին պատասխանել։ Թույլ տվեք քաղաքական հայտարարությունը չմեկնաբանել, որովհետեւ ես այսօր այստեղ մի ցանկությամբ եմ եկել, որպեսզի մաքսիմում կարողանանք ճիշտ ընկալել, թե ինչ ինստիտուտի հետ գործ ունենք բոլորս։ Իհարկե, բոլորս համակարծիք ենք, որ օրենքով սահմանված ընթացակարգը պետք է կիրառվի։ Եվ մինչ այս պահը չեն կարող նշել, որ որևէ ընթացակարգ խախտվել է։ Ավելին, արդեն 1 տարուց ավել է, գործադիրը հստակ հայտարարել է, որ միջամտություն չունի դատական իշխանության նկատմամբ եւ չի անում։ Նույն կերպ որևէ գործողություն չի դրսևորվել օրենսդիր մարմնի կողմից։ Իսկ հայտարարություններ մեկնաբանելը իրավական գործիքակազմի տեսանկյունից այս պահին դժվար է, անհնար ավելի շատ։ Ես չեմ հասկանում ձեր հարցը դուք ինչ եք ակնկալում ինձանից հիմա։ Քաղաքական հայտարարության մեկնաբանություն չեմ կարող տալ։ Ես ձեզ չեմ լսում։ Կներեք, ես ձեզ չեմ լսում։ Հա։ Ես ուզում եմ ընդամենը իմանալ, թե արդյոք սխալ չի լինի գործիքակազմերի ընտրությունը, ինչպես որ հիմա այն նման հայտարարություն, վերջապես օրենսդիր մարմնի ներկայացուցիչն է հայտարարություն կարել, որն է երաշխիքները, որ նման սխալներ թույլ չեն տրվել։ Եվ որը ես գտնում եմ, որ սխալ է, ինչպես նաև սխալ էր դատարանների գործունեությանը խոչընդոտելը, եւ հիմա դուք ասում եք, որ միջամտություն չի եղել։ Սա էլ է գործիքակազմերից մեկը ըստ երևի թե ըստ վարչապետի։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք հանրային լսումների, որպեսզի յուրաքանչյուրս մեր տեսակետը արտահայտի։ Այսօր որևէ իրավական ակտ ընդունված չկա, որևէ ռեալ գործողություն արված չկա։ Դատողություններ, բառեր, ձևակերպումներ, դրանք գործողություն չեն։ Այսինքն գնահատել ձևակերպումներն ու բառերը այսօր դա եք առաջարկում։ Ես ներողություն եմ խնդրում։ Արգարժան գործընկերներ, մենք պայմանավորեցինք, որ արձագանքի հնարավորություն չկա, ոչ թե հնարավորություն, այլ ժամանակ չկա, հնարավորություն միշտ կա արձագանքելու, բայց խնդրում եմ, էլի հարգենք բոլորին, որպեսզի կարողանանք հնչեցնենք բոլոր հարցերը։ Երկրորդ խոսափողի մոտ կարծես թե առցանց հարց ունենք, խնդրեմ հնչեցրեք։ Աստղիկ Քեշիշյան Ինֆոկոմեյում ներկայացնում եմ քաղաքացիների կողմից առցանց ուղարկված հարցումները։ Նարեկ Սուքյասյանը հարցնում է, արդյոք այդ գործընթացով են անցնելու նաև մինչև 1998 թվականի քաղաքական էլիտան եւ բացի ներկա դատական իշխանության ներկայացուցիչները, նաև ներքին ուժային կառույցներն ու միջին օղակի բյուրոկրատիան։ Վազգեն Մարգարյանը հարցնում է քրեական եւ քաղաքացիական գործերի վերաբացումներ լինելու են արդյոք թե ոչ, եթե լինեն հիմքեր, եւ Էդիկ Սերգոյանը ինձ հետաքրքրում է թե շինծու գործերով դատապարտված անձանց իրավունքները ինչպես են վերականգնվելու։ Այսքանը։ Սկսեմ ժամանակահատվածի հարցից, անցումային արդարադատության գործիքակազմը կիրառող յուրաքանչյուր պետության առաջնային հարցերից մեկն է որոշել, թե ինչ ժամանակահատված այդ պետությունը ընդգրկելու անցումային փուլի մեջ։ Եվ այս առումով քաղաքական ըստ էության գործընթացի արդյունքում է որոշվելու։ Իհարկե, եթե մենք խոսում ենք իրավական մեխանիզմների մասին, վաղեմության ժամկետների մասին, դրանք հաղթահարվել չեն կարող քաղաքական գործիքակազմով։ Իսկ ժամանակահատվածը, որի ընթացքում որը դիտվելու է որպես անցումային, որոշվում է յուրաքանչյուր պետության կողմից ավտոնոմ եւ այս առումով որևէ միջազգային կառույց, որևէ միջազգային կազմակերպություն, որևէ միջամտություն չի իրականացնում։ Ինչ վերաբերում է վերաբացումներին, վերանայումներին, դրանք էլի հստակ դատավարական ընթացակարգերով են իրականացվում եւ այս առումով անցումային արդարադատությունը էքստրա գործիքներ չունի։ Այսինքն վաղեմության ժամկետներ, հետադարձության կանոններ, դրանք բոլորը իրավական մեխանիզմներ են, որոնք
որոնք հաղթահարելու անցումային ու քաղաքական գործիքներ չկան անցումային արդարադատության միջազգային իրավական չափանիշների մեջ։ Շինց ու գործերի մասով ճիշտն ասած լավ չհասկացա ինչի նկատի ունի, բայց ենթադրում եմ էլի վերաբացումների տրամաբանության մեջ է տեղավորվում, էլի նույն կերպ կպատասխանեմ, որ անցումային արդարադատությունը դա բոլոր տեսակի խնդիրների լուծման միակ դեղատոմսը չէ եւ պետք չէ այդ ինստիտուտին տալ ինչ որ արտա էքստրա ինչ որ ոչ իրավական մեխանիզմներ, ծանրաբեռնել այդ ոչ իրավական մեխանիզմներով ինքը դրանք չունի։ Դա իրավական գործընթացների հստակ շրջանակ է։ Շնորհակալություն։ Մի հարց կար բաց թողեցի, ներողություն եմ խնդրում։ Հանրային պաշտոններ զբաղեցնող անձանց շրջանակը եւս որոշվում է վեթինգ իրականացնող կառավարության, քաղաքական իշխանության կողմից։ Այսինքն, բայց մի բան եմ այստեղ ուզում նշել, ամենակարևորը, որ ինստիտուցիան ինքնին վեթինգի ենթարկվել չի կարող։ Վեթինգի ենթարկվում է հանրային պաշտոն զբաղեցնող անձը, եւ վեթինգը չի ենթադրում որևէ ինստիտուցիայի կոլապս։ Շնորհակալություն, երրորդ խոսափող Սուրեն Պետրոսյան, ժողովրդավարական համախմբում քաղաքական նախաձեռնություն։ Ինչպես դուք նշեցիք, որ սա պետք է միայն մնա խիստ իրավական շրջանակներում, այնուամենայնիվ կուզեի նշել, որ որքան էլ մենք ցանկանանք սա պահպանել իրավական հարթությունում, այնուամենայնիվ այն հավասարապես նաև քաղաքական գործընթաց է ենթադրում։ Եվ մենք լինելով 2018 թվականի տվյալներով ամենայն դեպս կիսահամախմբված ավտորիտար վարչակարգ ունեցող պետություն, այնուամենայնիվ նույնիսկ միջազգային կազմակերպությունների կողմից է փաստվել, որ մենք ունենք ժողովրդավարական ինստիտուտներ ֆորմալ մակարդակում։ Դա ուրիշ հարց է, որ խաղը այդ ինստիտուտներում չի եղել ժողովրդավարական, բայց ֆորմալ առումով մենք դա ունենք ու կարծում եմ բոլորս համաձայն ենք դրա հետ։ Հետևաբար ես կցանկանայի, որ դուք հստակեցնեք, ինչ գործիքներ կամ ինչ գործիքակազմ է պակասում մեր կայացած ինստիտուտներին, որոնք որ մենք հիմա չունենք, որը որ ունենալու ենք անցումային արդարադատության շրջանակներում։ Հստակ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Հստակեցնեմ նաև նախկինում երևի որոշակի առումով ավելի պարզաբանման անհրաժեշտություն կա, իրավական գործիքակազմը վերաբերում է ընթացակարգերին։ Ես մեջբերեցի մարդու իրավունքների եվրոպական դատարանի եւ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումները, երկուսն էլ վերաբերում են ընթացակարգերին։ Այսինքն անցումային արդարադատությունը երկուստ է քաղաքական եւ իրավական գործընթաց է, մեխանիզմների ամբողջություն է, բայց իրավականը վերաբերում է ընթացակարգերին։ Այսինքն նպատակին հասնելու միջոցը եւս պետք է լինի օրինական, եթե նպատակը օրինական է։ Այս առումով կցանկանայի հստակեցում մտցնել եւ գործընթացը իրավական դիտարկել ընթացակարգերի տեսանկյունից եւ ձեր երկրորդ հարցը ներողություն վերաբերում էր։ Երկրորդ հարցը ինչ որ գործիքները կամ որ գործընթացները չի կարող ապահովել ներկա համակարգը, որ անցումայինը կապահովի։ Անցումային արդարադատության գործիքակազմի մեջ կա նաև համակարգային բարեփոխումներ, ինստիտուցիոնալ ռեֆորմ ասած գործիքը, որի մի մաս է հանդիսանում վեթինգը, եւ կարծում եմ այս առումով ինստիտուցիոնալ համակարգային բարեփոխումներն են, որ անհրաժեշտ են որոշակի ինստիտուտների, որոնք իրավական, օրենսդրական մակարդակում գուցե առկա են, բայց որոշակի շտկումների եւ արդյունավետության բարձրացման խնդիր ունեն գուցե։ Եվ այս առումով, եթե ինստիտուտը դիսֆունկցիա է իրականացնում, այս ինստիտուցիոնալ ռեֆորմը հրաշալի գործիք է, օրենսդրական հիմքերը պահպանելով ինստիտուտը վերակառուցել, ինստիտուտը դարձնել իր նպատակներին ծառայող ու արդյունավետ։ Ինստիտուցիոնալ ռեֆորմը, եթե հարցնում եք անցումային արդարադատության տեսանկյունից։ Շնորհակալություն առաջի խոսափող եւ երևի թե վերջին հարցը այս հարց պատասխանի նիստին։ Խնդրեմ։ Միքայել Նահապետյան, Քաղաքացու որոշում կուսակցություն։ Նախ ուրախ եմ, որ հենց ձեզ եմ այստեղ տեսնում։ Իհարկե կուզենայի, որ այն ամբողջ աշխատանքն ու մշակումները, որ իրականացրել եք նաև դուք, այս բանին լիազորված լինեիք նաև դրա փակագծերը բացելու, բայց քննարկումները իհարկե օգտակար կլինեն վերջնական որոշման գալու։ Իմ հարցը ուղերձին է վերաբերում, տեսեք, մենք երբ որ այստեղ խոսում ենք, դա ուղերձներ է իր մեջ պարունակում եւ հանրային տրամադրություններ է փոփոխում։ Մի հայտարարություն եղել էր այդ առանց դատավճռի բռնագանձման մասին, 3 ամիս դրա հետ կապված աղմուկ բարձրացավ, հիմա այստեղ մեկնաբանում եք, որ դա անցումային արդարադատության կոմպոնենտ չէ։ Իմ հարցը հետեւյալն է.
ընդհանուր առմամբ, որպես փորձագետ, առավել ևս որ հիմա կաշկանդված չեք կառավարության դիրքորոշումը հայտնելով, մենք ինչպիսի ուղերձ պիտի տանք, որ անցումային արդարադատությունը ապօրինի կուտակված ունեցվածքին վերաբերվելու է առավել մեղմ, քան այն ամենը, ինչ դուք ասում եք, որ անցումային արդարադատության կոմպոնենտ չէ։ Թե այդտեղ ընդհանրապես անցումային արդարադատություն չի իրականացվելու եւ հենց այդ կոշտ մեխանիզմներն են գործելու։ Okay, շնորհակալ եմ հարցի համար։ Երկու տարբեր ինստիտուտի մասին է խոսքը։ Էլի ձեր թույլտվությամբ ես անգլերեն տերմինաբանությունն օգտագործեմ, որովհետև այդ հայերեն թարգմանությունների արդյունքում է, որ առաջանում է խնդիրը։ Asset recovery, ակտիվների վերադարձը, անցումային արդարադատության գործիքակազմ է, որը ունի իր իրականացման մեխանիզմները։ Civil forfeiture-ը, ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի բռնագանձումը, որը իր հիմքով in rem հայց է, այսինքն հայց գույքի դեմ, Հայաստանի Հանրապետության կողմից դեռևս 2005 թվականից սկսած ստանձնած միջազգային չկատարված պարտավորություն է։ Սա չի նշանակում, որ սրանք ինչ-որ մրցակցության մեջ են, մեկը ավելի խիստ է, մեկը ավելի թույլ։ Սրանք ուղղակի տարբեր ինստիտուտներ են։ Առանց մեղադրական դատավճռի բռնագանձում եւ այլն այս տերմինները որոշակի շփոթ են մտցնում, դա է պատճառը, որ տերմինաբանական առումով ես ինքս ելույթ ունենալիս եւ խոսելիս շատ հստակ եմ աշխատում լինել, որովհետեւ տերմինները նոր են մեր հասարակության եւ իրավաբանության համար եւ տարատեսակ մեկնաբանությունների տեղիք են տալիս, ոնց որ հենց հիմա փաստորեն տեղի ունեցավ մեր ելույթի արդյունքում։ Ուզում եմ նորից հստակեցնել, ակտիվների վերադարձը, asset recovery-ն անցումային արդարադատության գործիք է։ Civil forfeiture-ը, ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի բռնագանձումը, որը in rem հայց է իր էությամբ, Հայաստանի Հանրապետության կողմից դեռևս 2005 թվականին ստանձնած միջազգային պարտավորության կատարումն է, որի քաղաքական կամքը այսօր կա։ Այս հստակեցումը խնդրում եմ ունենալ։ Հուսամ պատասխանեցի ձեր հարցին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Վարդապետյան, հարցերի համար նախատեսված ժամանակը սպառված է եւ ըստ օրակարգի ես խոսքը փոխանցում Տիկին Վարդապետյան կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն ևս մեկ անգամ։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ելույթը պարոն Ռուբեն Կարանցայինն է, որը հանդիսանում է անցումային արդարադատության միջազգային կենտրոնի փորձագետ։ Ելույթի թեման է անցումային արդարադատություն, կոռուպցիա եւ ինստիտուցիոնալ բարեփոխումներ, համեմատական փորձառություն եւ քաղված դասեր։ Ելույթը ներկայացվելու է անգլերեն լեզվով։ Խնդրում եմ նախապես վերցրեք ձեր ականջակալները եւ եթե կարիք կա, իհարկե թարգմանության։ Mr. Carranza, the floor is yours, please. Good morning. I hope I am able to keep the time and hopefully also able to answer your questions. My name is Ruben Carranza. I work for the International Center for Transitional Justice, or ICTJ. ICTJ is based in New York. I am based in New York. We work in several countries. We have offices in 8 countries around the world, and we have only begun to do work in Armenia recently after the 2018 revolution. I was asked to provide some insights on transitional justice in general, and perhaps also some comparative examples of transitional justice that might be relevant to Armenia. Let me begin by quoting the former United Nations Special Rapporteur on Transitional Justice. His name is Pablo de Grief. He was also my colleague in ICTJ. He was the head of our research unit a few years ago. According to Pablo de Grief, transitional justice is not meant to bring us to heaven, but it can help us get out of hell. I will leave you to consider that quote and then proceed to a couple of questions that I hope I can cover in time. The first one is, how should transitional justice in Armenia relate to the demands and expectations of its revolution? Like the Arab Spring, the Armenian Revolution wasn't an event that only happened in April last year. The context can be compared to the beginning of the Arab Spring in the Middle East and North Africa,
The Arab Spring is often said to have started in Tunisia in 2011, but the reality is that the Arab Spring began earlier in 2008 when working class families in the mining regions of Tunisia launched a strike to protest corruption in the hiring of workers in state-owned mining companies. The strike was violently suppressed, leading to several deaths and injuries, but it marked the beginning of a revolution. In Armenia, I understand that successive protests involving both corruption and economic grievances led to repression on one hand and a more emboldened civil society on the other. The deaths of several people in the 2008 protests and the successful Electric Yerevan protests, as well as other justice-seeking efforts, I think contributed to the 2018 revolution. The grievances of the revolution are inextricably related to each other. The grievances against corruption led to protests. When these protests were violently attacked, it led to grievances over human rights violations, including violations not only of civil and political rights, but also of economic and social rights. Now, in most of the debate so far about transitional justice in Armenia, the focus has understandably been about what to do with alleged perpetrators of human rights violations and of corruption. It is not wrong to be concerned about due process. It is not wrong to be concerned about the right of alleged perpetrators to fair trials. It is also absolutely correct to try and maintain the independence of courts in every case, including in cases involving those who are alleged to have committed and are most responsible for corruption and human rights violations. But in a society where judicial independence has been an illusion, where state capture has been the norm, and where politicians and oligarchs have long enjoyed impunity, it is in fact the victims of human rights violations and the citizens who suffer the consequences of corruption who are equally in need of due process, entitled to fair trials, and deserve judicial independence. In designing transitional justice in Armenia, therefore, policymakers, civil society activists, and European and other international actors should therefore remember those who have not had a voice about justice in Armenia for so long. The families of those killed or injured in 2008, the victims of torture and of political detention, mothers in black seeking the truth about why their soldiers' sons were killed away from combat, old pensioners who live in cold and hunger while oligarchs and their politician friends enrich themselves, rural communities who need access to basic social services, and students and young citizens who saw that their hope for a better future called for a revolution. The second question I would try to answer at this point is this. If Armenia's existing state institutions cannot be relied on to pursue accountability and justice for the grievances of the revolution, what can transitional justice offer? One of the most important achievements after the revolution in Armenia has been the rebuilding of trust in its executive and legislative branches of government. The outcome of the last election is a translation of the trust that Armenian citizens have placed in its leaders. It is important for that trust to in turn be repaid by the government through justice and accountability. Conventionally, justice and accountability is sought through the judicial branch of a government. But if that judicial branch has itself been a source of injustice and impunity in the past and is distrusted by most citizens, what can be done not only to pursue justice and accountability, but also to rebuild trust in the judiciary? The judicial and prosecutorial agencies in Armenia are largely composed of many of the same judges and investigators that allow these institutions to be abused. The abuses of the past 2 decades are systematic, and Armenia must look to reforms that are far-reaching
that reform entire institutions and not simply remove, prosecute, or punish individuals. In the end, institutional reforms may have to include the vetting of officials who are in control of agencies that ought to provide access to justice and accountability, including within the judiciary. The question, therefore, is not whether there should be vetting in the judiciary, but how and when vetting should take place. There are many examples of vetting and judicial reforms that have been part of transitional justice in other countries. Some have been more successful than others. I understand the attraction of looking at examples from the region and the importance of addressing potential concerns related to Armenia's human rights obligations within the Council of Europe. But the context of Armenia's transition, including the grievances of the revolution, might require a sensitivity to transitional justice approaches and not just to human rights standards applicable to the European Court of Human Rights. And some of these examples can be found in other countries and in transitional justice processes that have taken place outside of Europe because they have undergone transitions after authoritarian rule or in some cases after violent elections. Some of these examples include Argentina, which emerged from authoritarian rule many years ago and included vetting in its transitional justice process, or even Kenya, which has emerged after violent elections and underwent transitional justice as well as judicial reforms, including in its Supreme Court. A third question is this: what transitional justice mechanisms can be considered appropriate to the transition in Armenia? Along with truth-seeking and memorialization, reparations and prosecutions, institutional reforms are often mentioned as a component of transitional justice. In post-conflict countries, institutional reforms have focused on the security sector, including the military, the police, and the state's intelligence services. In transitions that are better characterized as post-authoritarian, the focus has been on ensuring democratic and civilian control over both the military and police. Alongside reforms in the security sector, judicial reform has been an equally important area of institutional reform. There are different approaches to judicial reform, and they have ranged, as I said, from the vetting of former officials to the creation of new independent institutions that can generate trust in the judiciary, and I will give some examples later. But another mechanism of transitional justice that can be considered in Armenia is truth-seeking or truth-telling. A truth commission can send a signal that the government is serious in uncovering corruption and in acknowledging human rights violations. It can build the foundations for accountability and sustain it beyond the initial period of euphoria and revolutionary fervor. Truth commission processes can replenish political and moral capital that the government needs to pursue accountability over the long term. An important example to consider is South Africa, but not South Africa in relation to its original Truth and Reconciliation Commission. Let me say that again to avoid any misunderstanding. South Africa, but not South Africa in relation to its original Truth and Reconciliation Commission. The original Truth and Reconciliation Commission of South Africa did not address corruption. As a result, it did not address accountability for corruption under apartheid and did not hold officials during apartheid accountable for corruption. And as a result, post-apartheid South Africa has experienced what many South African activists have characterized as something familiar to you in Armenia: state capture. As a response to state capture in South Africa, one civil society initiative has been the unofficial People's Tribunal on State Capture. The People's Tribunal on State Capture represents an attempt to expose the truth and deepen public understanding of how and where state capture has happened in the country. As a result of the People's Tribunal, the South African government later created
a commission of inquiry on state capture that is up to now undergoing investigations and conducting public hearings. There should also be in Armenia a separate effort to design reparations for victims of human rights violations, whether of the last decade or even earlier. Now, it is important to remember that reparations is not only or even mainly about paying compensation. It is about acknowledging the experiences of victims and repairing the harm done to them. In some countries such as Peru and the Philippines, funding for reparations programs have come from the recovered assets of former political leaders and former authoritarian officials and their family members. A third question: should the recovery of assets of corrupt former officials be part of transitional justice, and how should it be done? In this respect, I don't want to take a clear position with respect to how or what Armenia should do, but I can mention examples from other countries that might be useful. Authoritarian rulers do not try to stay in power for its own sake. They try to stay in power because it can be profitable for them, for their families, and for their cronies that get business from the state. In other words, this is the phenomenon of state capture that I mentioned earlier, the control or the capture of the state in order to extract profits from the use of state power. I mentioned the examples of Peru and the Philippines, and I also mentioned Tunisia earlier. In these countries, parallel transitional justice measures incorporated both accountability for corruption and accountability for human rights violations. For example, former Peruvian dictator Alberto Fujimori was prosecuted for crimes against humanity as well as for corruption. He was charged with 7 crimes. 5 of them were actually for corruption. 2 of them were for crimes against humanity. He was convicted on all 7 crimes. Peru also passed a law confiscating the ill-gotten assets of Fujimori and placed the burden on suspected corrupt officials to prove that the frozen assets were acquired lawfully. A similar approach was adopted in the Philippines against former dictator Ferdinand Marcos and his family. In the Philippines, the government recovered 680 million in Swiss bank deposits from the Marcos family. Out of that amount of $680 million, 200 million was set aside to fund a reparations program for the victims of the Marcos dictatorship. In Tunisia, as I mentioned earlier, a Truth and Dignity Commission examined human rights violations, but also economic crimes, including corruption. And in countries such as Brazil, South Africa, and even Argentina, earlier transitional justice processes were followed up decades later with processes that investigated the involvement and complicity of business leaders, even foreign corporations, in human rights violations and other abuses of the past decades. Now, these are only examples. What is important is for Armenia to learn lessons from them, not to unnecessarily or uncritically import or copy them. And what is more important is for Armenia to design institutional reform measures, including laws on asset recovery, civil asset forfeiture, and vetting that take into account a broader transitional justice strategy. And as a last and fourth point, there is no model for transitional justice, but there are lessons to be learned. In our work at ICTJ, we have seen time and again that transitional justice mechanisms must be designed in a way that responds to how citizens and victims articulate their demands and the way they define justice. So in Tunisia, as I said earlier, they used the concept of truth, but they also used the concept of dignity, because in Tunisia, as well as in many North African countries, the word dignity, karama in Arabic, is actually equated with having a livelihood, having a job. Having a livelihood, having a job. Now, in Guatemala, another example that I will mention, they transitioned from dictatorship and armed conflict and found it necessary
to try to vet judges that were involved in the dictatorship. The vetting process, however, became difficult because there was massive internal resistance within the judiciary. It was also difficult to conduct vetting in the police because the police remained notorious for human rights violations. As a transitional justice measure, Guatemala created an independent commission against impunity. In Spanish, it's called CICIG, C-I-C-I-G, CICIG. The government of Guatemala, after the dictatorship, entered into an agreement with the United Nations to create this commission called CICIG. Now, CICIG does not directly prosecute cases of corruption and human rights violations. Instead, CICIG provides international investigators to assist national investigators, and in turn, they assist national prosecutors who prosecute their cases within specialized courts. These courts are called high-risk courts. They're called high-risk courts because they cover corruption, organized crime, and human rights violations, which might involve high officials or powerful criminal organizations that put a risk on witnesses, on prosecutors, and on judges. So CICIG works within these high-risk courts. In the 12 years that CICIG has operated in Guatemala, homicides were reduced by 32%. 60 criminal networks of organized crime were dismantled, and 680 individuals were charged, and many of them were convicted, including a former vice president, several cabinet officials, and former police officials. Now, these examples offer many valuable lessons, and they also point to the importance of timing and sequencing transitional justice measures, whether in Armenia or in any other country. But for Armenia, as well as any other country designing transitional justice, it will be important for the government to consult and to discuss, particularly with civil society, with poor and often voiceless communities, with victims' families, and ask them, what forms of justice do you need? What have been the broad social and economic consequences of corruption and the systematic as well as the day-to-day violations not only of civil and political rights, but of economic, social, and cultural rights as well. Only by conducting consultations, only by ensuring the involvement of civil society and the public, can transitional justice become a direct and meaningful response to the grievances of a revolution, whether it's the revolution that happened last year or whether it's a revolution in other countries. So let me end there, and I will be happy to answer your questions. Շնորհակալություն պարոն Կարանցա, Mr. Carranza, please use the headphones. Thank you. Հարգելի գործընկերներ, սկսում ենք կրկին հարց-պատասխանի փուլը, հարցերի համար խնդրեմ մոտեցեք խոսափողներին։ Առաջի խոսափողի մոտ դեռ որպեսզի կարգը չխախտենք, հա, սկսենք կրկին առաջի խոսափողից, խնդրեմ ներկայացեք։ Համանդրական իրավունք, միություն, կուսակցություն, գեղարվանությունը մարգարեն։ Ուրեմն ձեր ելույթում նշեցիք կապված Հայաստանի Հանրապետությունում անցումային արդարադատության կիրառման հետ ձեր դիրքորոշումը նշելիս, որ հարցը այն չէ, թե կիրառել թե ոչ, հարցը այն է, թե երբ եւ ինչպես։ Այսինքն ըստ էության դուք դիրքորոշում հայտնեցիք պարտադիր լինելու որակի։ Հիմա հարցս հետևյալն է. դա ձեր անձնական կարծիքն է, թե այն կենտրոնի, որտեղ որ դուք փորձագետ եք։ I was invited to speak for ICTJ. Անկեղծ չեմ հասկանում անգլերեն, ու վատ եմ հասկանում։ Եթե դժվար չի պարզապես խոսափողը մոտեցեք, որպեսզի կարողանաք նաև թարգմանություն։ Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով որ նման խնդիր կարող է առաջանալ, խնդրում եմ օգտագործեք ամենամոտ գտնվող լսա, որպեսզի կարողանաք թարգմանություն լսել։ I was invited to speak for ICTJ. Շատ լավ, եւ եւս մեկ հարց, եղել են արդյոք դեպքեր, երբ որ
կառույցը կազմակերպություն է, որը դուք ներկայացնում եք որպես փորձագետ, խորհուրդ տված չլինի կիրառել անցումային արդարադատություն։ That's a very interesting question. And maybe the answer is only partial. Partial in the sense that we may have recommended that certain types of transitional justice measures not be implemented, and not that they should not implement transitional justice at all. Եվ կարող եք մի օրինակ Շնորհակալություն, կներեք արձագանքի հնարավորություն չկա, հարցեր են չսելեք, շնորհակալություն, խնդրեմ պարոն Զարեքյան։ Ներկայացել եմ երևել չներկայանամ, երկու հարց միջազգային փորձագետին, առաջինը վերաբերում է միջազգային փորձին կապված անցումային արդարադատության գործիքների ընտրության հարցում ինչ հետազոտություններ են անհրաժեշտ իրականացնել, որպեսզի դատական համակարգի իրական խնդիրները բացահայտվեն, քանի որ հասկանում ենք, որ ի տարբերություն մյուս իշխանության թևերի, քաղաքական իշխանության թևերի, սա մասնագիտական եւ ավելի փակ իշխանության ճյուղ է եւ հանրությունը իրական հնարավորություն չունի դատավորներին ավելի լավ ճանաչելու եւ լսելու նրանց եւ սրանից բխում է նաեւ այն հարցը, թե դատավորները ինչ մասնակցություն պետք է ունենան այդ հետազոտություններին եւ անցումային արդարադատության գործիքակազմը ընտրելու հարցում, ովքեր ամենամոտն են կանգնած այդ խնդիրներին, եւ երկրորդ հարցը, եթե կարելի է պատասխանեք այն հարցին, թե ինչ եղանակներով եւ չափանիշներով պետք է ընտրվեն վեթինգ իրականացնողները։ Շնորհակալություն։ I'll give a very broad answer to a very broad question in this case. In many countries in which we work, whenever the question of judicial reforms comes up, it's always been in relation to certain types of abuses. And in many cases, it's been human rights violations and not necessarily corruption cases. However, and let me give an example that relates to corruption. In Tunisia, corruption is part of the transitional justice process. There's a specialized chambers created within the judiciary to address prosecutions for corruption. And before they established the specialized chambers, there was an effort to determine generally two things. First, how many corruption cases were successfully prosecuted against incumbent political leaders in Tunisia. So a mapping of that. And the second aspect was, what is the capacity of the judges and prosecutors in Tunisia to prosecute corruption cases more generally? And this helped decide whether a vetting of judges was needed in Tunisia or whether a specialized chamber was needed to address corruption. And so, as you now know, the decision was to create the specialized chambers. Are judges involved? In that example I gave you, yes. There is a union of judges in Tunisia. In other words, there's an association of judges. And they were involved, in fact, in the discussions around whether a vetting is possible or whether a specialized chamber should be created. And then your last question, who are the vetters? In other countries where vetting of judges or other public officials were created, the legislation would sometimes include a process of appointing the vetters. And in some countries, and I think some of you would know, for example, the example of Albania, you have a monitoring, in fact, there's a European monitoring group that monitors the vetting process in Albania outside of the vetters themselves. So the vetters were selected by law. There was a public consultation process. In the end, the National Assembly determined who the vetters are, but there's a European monitoring process. Now, that's Albania. In Kenya, where there was also some forms of vetting, it was an internal process that was led by the Supreme Court, and in the end, that process was internal. And there's a longer story, but that's an example as well. Շնորհակալություն կներեք ընդհանրել համար, պարզապես որպեսզի բոլոր հարցերը չեն, պետք է որոշակի ժամանակային սահմանափակումներ պահպանենք։
երրորդ խոսափող խնդրեմ ներկայացեք։ Փաստաբան Արկադիա Գևորգյան, հարգելի փորձագետ, խնդրեի երկու հարցի պատասխանել։ Նախ առաջինը, որքանով է այն երկրներում, որտեղ որ իրականացվել է անցումային արդարադատություն կամ վետինգը, այդ երկրներում եղած իրավիճակները համահունչ այն իրավիճակին, որը որ արկա է Հայաստանի Հանրապետությունում, արդյոք կատարել եք նման ուսումնասիրություն եւ համեմատություն։ Եվ երկրորդ հարցը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ըստ էության Հայաստանի Հանրապետությունում գործադիր եւ օրենսդիր իշխանությունը վայելում է լեգիտիմություն եւ այսօրվա այս թեկուզ հավաքի անհրաժեշտությունը առաջացավ դատական իշխանության հետ կապված հրատապությունը եւ անհրաժեշտությունը առաջացել դատական իշխանության հետ կապված լեգիտիմության հարցը բարձրացնելու, որքանով է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը մայր օրենքը թույլ տալիս իրականացնել այն գործիքակազմերը, լինի դա անցումային արդարադատություն, վետինգ, թե մեկ այլ տերմինով անվանակոչեն, որքանով է սահմանադրությունը թույլ տալիս եւ արդյոք դուք կամ ձեր կազմակերպությունը իրականացրել է համապատասխան հետազոտություն բարձելու համար, արդյոք մեր սահմանադրությունը անհրաժեշտություն չկա փոխելու, որպեսզի առավել իրավական ճանապարհով հնարավորություն ընձեռվի իրականացնելու այն բոլոր գործիքակազմերը, որոնք որ նախատեսում է իրականացնել։ Շնորհակալություն։ Let me answer the second question first. While obviously I'm not an expert on Armenian constitutional law or jurisprudence, I'll just answer it in a general way. In many countries, there was a need to amend the constitution to ensure a constitutional standard for transitional justice in general, and not just for vetting, but including judicial vetting in particular because of the need to try to protect judicial independence. But that said, there have been countries as well in which the constitution wasn't amended because it was the judiciary within itself that tried to carry out vetting, in which case you're using judicial power that exists already to carry out vetting. Now, it will take a long time to explain the distinctions of that, so let me leave it at that first. Have we compared similar situations and similar transitions? Generally, yes. That's why the categories are post-conflict or post-authoritarian. I don't want to go into a debate of to what extent Armenia was authoritarian in the past, but I think there's some general agreement that there were authoritarian qualities in the previous government of Armenia. Now, we've worked in a range of countries. I work in Iraq, for example, where there was a general vetting law that applied to all members of the Ba'athist party of Saddam Hussein. And that was a very difficult law that in the end couldn't really be implemented without terrible consequences. On the other hand, in Argentina, they carried out judicial vetting within the judiciary, were able to remove a number of judges, and were able to prosecute certain human rights cases. So you have a range of examples that can range from countries like Iraq to countries like Argentina or the countries that I mentioned earlier. Շնորհակալություն, առաջի խոսափող, խնդրեմ ներկայացեք։ Aram Ayvazian, climate reality leader, personally trained by former US Vice President Al Gore. I lived in Latin America, and you mentioned a lot about Guatemala. I wonder whether Rios Mondi, the ex-leader of Guatemala, who is accused of genocide, his trial is within the transitional justice. That is the first question. And the second question is about Colombia. I see that there is a kind of ignorance to Colombian transitional justice example. So I would like to know what you think of it and whether we can draw parallels between Colombia and Armenia. Thanks a lot. Sure, let me answer the second question, and apologies for oversimplifying the answer. I didn't discuss the Colombian example because it's really more of a post-conflict example arising from a peace agreement. Maybe perhaps there are lessons to be learned around the creation of a truth commission and a separate justice and peace court, but that's useful as it is. Now, Rios Montt and his trial, yes, it was a part of the transitional justice process, and for those of you who have looked at that, it was a difficult trial because there was resistance all the way. Even after he was convicted, it was reversed and he had to be tried again, but he couldn't be convicted because he died. So there you have problems. If you only rely on prosecutions to pursue accountability, one lesson here is that
people die, perpetrators of human rights violations die, people charged of corruption die, you need not alternatives, you need other equally important transitional justice processes, some of them that I mentioned. Շնորհակալություն, երկրորդ խոսափող, խնդրեմ ներկայացեք։ Գալստյան Վահան, ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի դասախոս։ Հարգելի պարոն Կարանզա, այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունը ունի քաղաքական կամք կիրառելու անցումային արդարադատությունը և առհասարակ վեյթինգը որպես անցումային արդարադատության գործիքակազմ, ինչ է կարծում որպես փորձագետ, առավել մաքսիմալ սերմ ժամկետը վեյթինգի կիրառման որն է։ Շնորհակալություն։ That's a very, very hard question to answer, in part because I obviously cannot claim to know how fast or how slow this current Armenian political configuration will work, but also because vetting in general will always encounter resistance. The example I gave earlier, Albania, encountered resistance that it was challenged twice before the Supreme Court of Albania. The two challenges failed, but then it took time before it then got to be implemented. And I think it's been 2 years maybe that the vetting process has been going on. So it's not going to be, I think, and I'm saying this at the risk of being very, very wrong, it's not going to take months only. Շնորհակալություն, երրորդ խոսափող, խնդրեմ։ Նախ նշեմ, որ ինձանից առաջ մի հարց հնչեց, որին պարոն Կարանզային չպատասխանեց, կուզեմ հիշեցնել, որտեղ այդ հարցը ինձ էլ էր հետաքրքրել։ Այն հարցներ, թե եթե ուսումնասիրություններ եք կատարել Հայաստանում իրավիճակը որքանով է նման մյուս երկրների իրավիճակին, որտեղ որ դուք պարոն Կարանզա փորձագետ եք եղել եւ եթե այդպես է, խնդրում եմ նաև պատասխանեք, թե ինչ չափանիշներով եք ասում, որ Հայաստանում ավտորիտար ռեժիմ է, ներկայացրեք այդ չափանիշները։ Ուզում եմ այստեղ նշել, որ Բերթեսմանի փոխակերպման համաձայնի համաձայն Հայաստանը 2006-2018 թվականներին դասակարգված էր 4-րդ աստիճանում, ինչը նշանակում է, որ որպես չափավոր միահեծանություն ունեցող երկիր էր, այս մասին նաև նշված է Իրավաբանների հայկական ասոցիացիայի զեկույցում, եւ երկրորդ հարցը խնդրում եմ նաև ներկայացրեք Հայաստանի իրավիճակի ներկայ իրավիճակի մասին առանձին զեկույց եք ներկայացնելու թե ոչ, ինչպես որ արել եք մյուս երկրներում, եթե զեկույց եք ներկայացնելու, ապա հիմնվելու եք 2018 թվականին Հայաստան կատարած էր այցելության ուսումնասիրությունների հանդիպումների վրա, հանդիպումները տեղի ունեցել միայն իշխանական թևի, թե նաև ոչ իշխանական թևի հետ եք հանդիպել, փորձագետների հետ եք հանդիպել, ի վերջո եկել եք Հայաստան անցումային արդարադատությունը այստեղ իրականացնելու վերդիկտով, թե դեռևս ուսումնասիրություններ կիրականացնեք։ Շնորհակալություն։ I'm not sure I understood the reference to 2008. I've never been to Armenia before 2000. I think it was 2018. 2018. Oh, okay. But let me just answer in a very broad way. The reason I mentioned a couple of countries, Peru, Tunisia, the Philippines, these were countries that emerged from authoritarian governments. Now, I don't think there's an exact measure of authoritarianism in which we can say absolutely this government is authoritarian, this government is less authoritarian. Perhaps you can compare governments, perhaps you can scale them, but they're not going to be absolute. Now, what's important to say, even in countries like Canada or Australia, there have been transitional justice processes because there have been specific legacies of abuse that happen in those countries. So let's not misunderstand that transitional justice can only happen in countries that are ruled by people like Saddam Hussein or by Alberto Fujimori. They can happen in countries and societies in which you have a continuing legacy of abuse, or you have a past history of human rights violations and corruption
that requires redress, that requires action. So whether you categorize Armenia as very authoritarian or less authoritarian, there is a legacy of human rights violations that took place in the last 10 years. There is a legacy of corruption within the society, and these are the types of violations that can be addressed in transitional justice. Australia. Ben հարցերի մասամբ եմ պատասխան, խնդրում եմ ամբողջական որ Ես հարցերի ներողություն պատասխան խնդրում, ես նախ եւ առաջ պետք է պարոն Կարանցյան շնորհակալություն հայտնեմ ելույթի համար եւ հայտարարեմ, որ այս հարց ու պատասխանի նիստն ավարտած է, որովհետեւ մենք հստակ ժամկետներ ունենք, ժամը 12-ին 20 րոպե հատկացված հարցերի համար, այդ հարցերի նախատեսված ժամկետն ավարտվել է, մեկը եւ հարգելի գործընկերներ, հարգելի ընկերներ, տիկնայք եւ պարոնայք, մենք չպետք է մոռանանք մի կարևոր առանձնահատկություն, որ սա լսումներ են եւ ոչ թե հարցաքննություն։ Մարդը պատասխանում է այն հարցերին, որոնց վերաբերյալ պատկերացում ունի եւ որով ինքը մասնագետ է համարում եւ ակնկալել բոլոր հարցերի պատասխանն այստեղ իմ կարծիքով սխալ կլիներ եւ մոտեցումը պարզապես պետք է ավելի շատ ուղղված լինի նրան, թե ինչքանով են մեզ մոտ հստակեցելու Հայաստանի Հանրապետությունում անցումային արդարադատության ձևավորման գործիքակազմի տեսլականը, ինչ տեսլական ենք մենք ունենալու լսումներից առաջ, ինչ ունենք լսումների առաջ եւ ինչ ենք ունենալու լսումներից հետո։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ներողություն պետք է հայցեմ այն բոլոր անձանցից, ովքեր չկարողացավ հնչեցնել իր հարցը, բայց մենք առաջնորդում ենք այն հստակ ժամկետները, որոնք նախատեսված են օրակարգում, եւ ես ելույթի համար, զեկույցի համար խոսքը տրամադրում եմ Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ պարոն Կարեն Զադոյանին, որը հանդես կգա անցումային արդարադատության մեխանիզմների կիրառելիության հնարավորությունները Հայաստանի Հանրապետությունում միջազգային փորձի լույսի ներքո զեկույցով, որին կհաջորդի հարց ու պատասխանի նիստը։ Խնդրեմ, պարոն Զադոյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Իրավաբանների հայկական ասոցիացիան 2018 թվականի օգոստոսի 17-ի Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտնի ելույթից հետո, երբ նա հնչեցրեց, որ Հայաստանում հնարավոր է ներդրվեն անցումային արդարադատության որոշ գործիքներ, նախաձեռնեց մի գործընթաց, որի ընթացքում երկու կարևոր փորձեցինք խնդիրներ լուծել։ Առաջինը զեկույցի պատրաստումներ, անցումային արդարադատության մեխանիզմների կիրառելիության հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունում միջազգային փորձի լույսի ներքո, երկրորդը ազգային փորձագետների մասնակցությամբ անցումային արդարադատության մեխանիզմների կիրառմանը ուղղված փորձագիտական համաժողովի կազմակերպումն էր։ Մենք զեկույցը հրապարակել ենք շուրջ 2 ամիս առաջ, ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին։ Զեկույցը մշակվել է Եվրոպական միության կառուցողական երկխոսության հանձնարարության ծրագրի շրջանակներում։ Զեկույցի հիմնական նպատակն էր ներկայացնել անցումային արդարադատությունը, դրա կիրառելիության հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունում, առկա միջազգային փորձը, կիրառված գործիքները, մեխանիզմները եւ ինստիտուտները, ինչպես նաեւ համեմատական վերլուծական եղանակով վերհանելու Հայաստանում անցումային արդարադատության իրականացման դեպքում նվազագույն ռիսկերով կիրառելի արդյունավետ մոդելը։ Եվ միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց տվեց, որ անցումային արդարադատությունը ձախողվում է այն երկրներում, եթե չի եղել անցումային արդարադատության համակարգ ձևավորելու վերաբերյալ ակնհայտ եւ անկեղծ պատրաստակամություն, երկրորդ առանց այդ գործընթացում բոլոր շահագրգիռ դերակատարների ներգրավման, այսինքն բոլոր դերակատարները պարտադիր պետք է ներգրավեն այդ գործընթացում եւ մենք այդ գործընթացում ունենանք մաքսիմալ հնարավոր համախոհություն, ինչպես նաեւ այդ գործընթացի եւ կիրառելիք բոլոր մեխանիզմների մասին հանրային լայն իրազեկում պետք է լինի։
Եթե այս երեք նախապայմանները չլինի, անցումային արդարադատության գործիքների կիրառմամբ հնարավոր է ձեռք չբերվեն այն նպատակները, ինչ նպատակներ դրվում է։ Եվ մենք սա գիտակցելով ուսումնասիրել ենք շուրջ 35 երկրների փորձ, զեկույցը հրապարակված է, տեղադրված է մեր կայքում, ուղարկված է ԶԼՄ-ներին շուրջ 2 ամիս առաջ։ Խոսելով զուտ գործիքներից արդեն իմ գործընկերները նշեցին, հիմնականում այդ գործիքները 4-ն են՝ քրեական արդարադատության իրականացում, ճշմարտության որոնում, փոխհատուցման ծրագրեր եւ համակարգային ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Ես որ ժամանակը քիչ է եւ հարցերին, որ ավելի շատ ժամանակ թողնեմ, ուղղակի հակիրճ կասեմ այն մեթոդաբանությունը, ոնց ենք մենք զեկույցը կազմել, բնականաբար ուսումնասիրվել է իրավական, սոցիալական, տնտեսական, քաղաքական համատեքստը։ Ուսումնասիրության համար մենք ուսումնասիրել ենք այդ 4 ուղղություններով միջազգային զեկույցները, որում գնահատվել են Հայաստանին վերաբերող այդ 4 ուրեմն հատվածները ու կոնկրետ զեկույցների հղումով դրել ենք, թե ինչու պետք է Հայաստանում իրականանա ուրեմն անցումային արդարադատությունը։ Եվ այդ ամեն ինչը ամփոփելով, նաև ամփոփելով փորձագիտական համաժողովը, որին հրավիրել ենք հայաստանյան փորձագետներ, իդեպ դա նաև Վրաստանի վերաբերյալ անցումային զեկույցի ուրեմն առաջարկն էր, որ առաջին հերթին պետք է տեղական փորձագիտական ներուժը օգտագործվի, հասկանալ ինչի է պետք անցումային արդարադատությունը, երկրորդ հանրային իրազեկումները արվեն, դրա համար մենք այդ փորձագիտական ներուժը հրավիրել ենք, բոլոր դերակատարներին հրավերներ ուղարկել ենք, մի մասը մասնակցել է, մի մասը չի մասնակցել, բայց որևէ մեկը նույն քաղաքական ուժերից չի կարող ասել, որ մենք չենք հրավիրել, որպեսզի իրենց կարծիքն էլ այնտեղ լսենք։ Այժմ ես կփորձեմ ներկայացնել մեր առաջարկները եւ փորձագիտական համաժողովի առաջարկները, որից հետո հարցերի պատասխանների միջոցով կփորձենք նաեւ բացահայտել մեր զեկույցով արծարծված հարցերին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում անցումային արդարադատության հնարավոր կիրառման ուղղված առաջարկություններ։ Հայաստանի Հանրապետությունում անցումային արդարադատության իրականացման դեպքում այն պետք է բխի Հայաստանի ներպետական միջավայրից, անցումային արդարադատությունը սահմանադրությամբ սահմանված նպատակներին հասնելու միջոց է, որին հնարավոր չէ հասնել այլ կոնվենցիոնալ համակարգերի միջոցով եւ դրա կիրառման շրջանակները պետք է հստակ ուրվագծեն սահմանադրությամբ ընձեռնված հնարավորությունների եւ երկրի կոնվենցիոն պարտավորությունների շրջանակներում։ Անցումային արդարադատության մեխանիզմների կիրառելիության ժամանակ անհրաժեշտ է մի այդ խորհրդատվություններից ակտիվորեն օգտվելու պրակտիկա ձևավորել։ Կիրառման ժամանակահատվածի մասին մենք գտնում ենք, որ անցումային արդարադատության կիրառման ժամանակահատված անհրաժեշտ է սահմանել 1991 թվականից 2018 թվականը ընկած ժամանակահատվածը, կիրառման գործերի շրջանակը, անցումային արդարադատության կիրառման ենթակա գործերի շրջանակներում անհրաժեշտ է ներառել առաջին հասարակությունից եւ պետությունից թալանված գումարների վերաբերյալ կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ գործերը, այդ թվում գերական հանրային շահի պատճառաբանությունով հասարակության եւ պետության կարիքների համար անձանց սեփականության օտարման վերաբերյալ գործերը։ Երկրորդ, համապետական ընտրություններում եւ հանրաքվեներում տեղ գտած զանգվածային ընտրախախտումների վերաբերյալ գործերը, դրանցից ացանցիալ գործերը, օրինակ 2008 թվականի մարտի 1-ի վերաբերյալ գործ
գործը, եւ երրորդ կյանքի իրավունքի, խոշտանգումներից զերծ լինելու իրավունքի նկատմամբ ոտնձգությունների վերաբերյալ գործերը։ Կիրառման մեխանիզմները, քրեական արդարադատություն, ինչպես մենք գիտենք, քրեական արդարադատության գործիքակազմը թույլ է տալիս ստեղծել ad-hoc դատարաններ եւ հիբրիդային դատարաններ, երբ որ տապալված է դատական համակարգը տվյալ երկրում եւ ունի վերականգնման ուրեմն կարիք։ Մենք նաև այդ փորձագիտական համաժողովի արդյունքները ամփոփելիս գտնում ենք, որ Հայաստանում ուրեմն սահմանադրական լուծումները հնարավորություն են տալիս այդ հարցը լուծել տեղական ներուժով, մասնագիտացված դատարանների օրինակ, հնարավոր է կոռուպցիոն հանցագործություններ քննող մասնագիտացված դատարաններ հիմնել, փորձագիտական համաժողովին Վահե Գրիգորյանի կողմից առաջարկ եղավ մարդու իրավունքների դատարան ստեղծելու։ Այսինքն դա մեր ներպետական օրենսդրության շրջանակներում հնարավոր է լուծել եւ մենք առաջարկում ենք օգտագործել ուրեմն այդ հնարավորությունները։ Մյուս կարևոր խնդիրը, որպեսզի նաև հնարավորություն տանք անձանց, որոնք կուտակել են անօրինական կապիտալ, չանցնեն այդ մամլիչի միջոցով դատաքննչական, անհրաժեշտ ենք համարում քննարկել նաև օրենքի միջոցով կապիտալի ամնիստիա, մեղքի ընդունման գործարք կիրառելու եւ ներպետական մակարդակում գործարք առաջարկելու հարցը կոռուպցիոն հանցագործությունների հետևանքով ապօրինի հարստացածներին առաջնորդվելով եւ իրավական եւ քաղաքական գործընթացներով։ Մյուսը անհրաժեշտ է սահմանել ավարտված կասեցված քրեական գործերի վերանայման եւ նոր քրեական գործերի հարուցման իրավական հիմքերը եւ ամենակարևորը անհրաժեշտ է եւ դա անցումային արդարադատության քրեական արդարադատության ամենակարևոր գործիքներից մեկն է ամնիստիան անհրաժեշտ է անցումային արդարադատության մեխանիզմները ներդնելուց հետո քննարկման առարկա դարձնել այդ անցումային արդարադատության շրջանակներում դատապարտվելիք ուրեմն անձանց նկատմամբ համաներում տարածելու վերաբերյալ հարցը, որովհետև անցումային արդարադատության քրեական ուրեմն արդարադատության բաղադրիչը ոչ թե նպատակ է հետապնդում, ոչ միայն նպատակ է հետապնդում ուրեմն պատժել հիմնական այս դեպքում օրինակ ասեմ կոռուպցիոն համակարգի ճարտարապետներին, այսինքն պետք է պատժել ընդամենը մի քանի հոգու, իսկ մնացածը դրանք զոհեր են հանդիսանում եւ այդ զոհերին հնարավորություն պետք է տալ նաեւ ամնիստիայի միջոցով, ուրեմն եթե նրանք կվերադարձնեն այդ գողացված կապիտալը նաև հնարավորություն տալ այդ մարդասիրական միջանցքով ուրեմն դուրս գալ։ Մյուս կարևոր ուղղությունը դա ճշմարտության որոնումն է։ Մենք նաև փորձագիտական համաժողովի արդյունքներով առաջարկում ենք Հայաստանի Հանրապետությունում ընդունել ճշմարտության եւ հաշտեցման հանձնաժողովի մասին օրենք եւ այն գործերի շրջանակը, որ առաջարկեցինք, այդ գործերով իրականացվի փաստահավաք, որովհետև ճշմարտության հանձնաժողովները դրանք քվազի դատական ֆունկցիա ունենալ չեն կարող, դրանք միջազգային փորձը ցույց է տալիս, որ փաստահավաք մարմիններ են, եւ այդ փաստահավաք մարմինները կարող է ձևավորվի եւ այն ժամանակահատվածին, որը նշեցի, այդ ընթացքում հնարավոր լինի նաեւ բացահայտել ճշմարտությունը, որովհետեւ յուրաքանչյուր ժողովուրդ երկրի քաղաքացիներ իրավունք ունեն նաև իմանալ իրական ճշմարտությունը այդ ժամանակահատվածի վերաբերյալ, բայց այստեղ միայն ճշմարտության իմանալու խնդիրը չէ, այստեղ հաշտեցման խնդիրն է եւ հանրությունը նաև պետք է այս գործիքակազմի շնորհիվ ուրեմն գա հաշտեցման։ Մյուս
Հանձնաժողովի ստեղծելու համար իհարկե մենք առաջարկում ենք չափորոշիչներ, դրանք ինտեգրիթի, ուրեմն բարեվարկության տարերի հիմքերով ձևավորված չափորոշիչներ են, պետք է լինեն անխոցելի մարդիկ, մասնագիտորեն կոմպետենտ, բարձր հաշվետվողականությամբ եւ թափանցիկությամբ, այդ թվում ֆինանսական, երրորդ էթիկայի, ուրեմն բարձր վարքագծով եւ չորրորդ հակակոռուպցիոն բարձր, ուրեմն վարքագծով։ Եվ բնականաբար այս օրենքը նաև ոլորտային հաշվետվություններ պետք է տա եւ պետք է բացահայտի ուրեմն ճշմարտությունը, օրինակ կոռուպցիոն հանցագործությունների գծով, ընտրակեղծիքների եւ այլ գծով։ Եվ մյուսը դա փոխհատուցման ծրագրերն են։ Մենք նախատեսում ենք, որ նաև օրենքով նախատեսել փոխհատուցումներ ստանալու համար խոսքը տուժողների զոհերի մասին է, հիմքեր, այդ թվում տուժողների հստակ շրջանակ, ներառելով առանձին անհատների եւ խմբերի, կախված տուժողների թիրախային խմբերից նախատեսել փոխհատուցման ծրագրեր, որոնք կներառեն նախնական իրավիճակի վերականգնում, անձնական ազատության իրավունքների վերականգնում, մասնավոր, ընտանեկան, պատվի, բարի համբավի, անձեռնմխելիության եւ այլն, կոմպենսացիա, ֆինանսական կամ համարժեք նյութական փոխհատուցումներ, ռեաբիլիտացիա, անվճար բժշկական, հոգեբանական եւ այլ վերականգնողական ծառայություններից օգտվելու հնարավորություն, փոխհատուցումների տրամադրումը պետք է դիտարկել որպես համալիր իրականացվող միջոցառումներ եւ յուրաքանչյուր տարվա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի առանձին տողով միջոցներ հատկացնել հիշյալ անձանց կամ խմբերին փոխհատուցում տրամադրելու համար։ Չորրորդ, խորհրդանշական միջոցներ կիրառել հրապարակային ներողությունների, հայցման, հիշատակի օրերի սահմանման, անհրաժեշտության դեպքում հուշակոթողների, թանգարանի կառուցման, ցուցադրությունների կազմակերպման եւ այլ միջոցներով։ Կարևոր է նաեւ կոռուպցիոն հանցագործությունների կատարման միջոցով, հետևանքով պետությունից թալանված ակտիվների վերականգնումը եւ դրանց օգտագործումը հանրօգուտ նպատակներով, հատուկ այդ նպատակների համար բացված սոցիալական, կրթական, առողջապահական եւ այլ ոլորտներում հատուկ այդ նպատակով պետության արդեն նշեցի ստեղծված հիմնադրամների միջոցով։ Եվ չորրորդ մեխանիզմը, դա իմ գործընկերները նշեցին եւ ես սա ամենակարևորն եմ համարում, դա համակարգային ինստիտուցիոնալ բարեփոխումներն են, հիմնականում այդ բարեփոխումների շրջանակներում ներառվում է լյուստրացիան, վեթինգը, հասարակական ակտիվիզմը, ինչպես նաև օրենսդրական բարեփոխումները, հիմնական նպատակն է ստեղծել այնպիսի ինստիտուցիոնալ մեխանիզմներ, հիմքեր, որպեսզի նախկինում կատարված իրավախախտումները ել երբևէ ուրեմն չկրկնվեն։ Լյուստրացիայի մասով քննարկումները նաև մեր փորձագիտական համաժողովում այս փուլում տեղական փորձագետները, ազգային փորձագետները գտնում են, որ մարդու իրավունքների պաշտպանության առումով խոցելի է, քանի որ այստեղ խոսքը գնում է կոլեկտիվ մեղքի եւ պատասխանատվության մասին, չնայած մարդու իրավունքների եվրոպական դատարանը նույն Մերձբալթյան հանրապետություններում իրականացված լյուստրացիայի գործերով ունի մի քանի նախադեպեր, որոնցից մեկը Լիտվայի գործով, օրինակ ասում է, որ դա պետք է դիտարկենք ժամանակավոր միջոց, այսինքն ոչ թե պետք է մշտական արգելվի այդ անձանց մուտքը պետական համակարգ, այլ դա պետք է ժամանակավոր լինի։ Եթե ժամանակավոր է, ուրեմն նաև հնարավոր է իրականացնել։ Մեր փորձագետների խորհրդատվությամբ գտնում ենք, որ այս փուլում ավելի անխոցելի է իրականացնել վեթինգ, գնահատում, եւ մենք առաջարկում ենք այն իրականացնել դատական եւ իրավապահ մարմիններում, չնայած վարչապետի կողմից հնչեցվել է առաջարկ միայն դատարաններում իրականացնել, կարծում ենք, որ դա համակարգային չէ, եթե մենք մտնում ենք վեթինգի տակ, մենք պետք է
կարողանանք այդ գնահատումը իրականացնել գոնե մինիմում իրավապահ մարմիններում ևս եւ դա պետք է զուգորդվի դատաիրավական խորը համապարփակ բարեփոխումների իրականացմամբ։ Ես չեմ կարծում, որ վեթինգի իրականացումը դա նվաստացուցիչ է, հակառակ նույն այսօրվա մեր դատական օրենսգիրքը պարունակում է դրույթներ, որ 5 տարին մեկ դատավորները ենթակա են գնահատման, այդ թվում մասնագիտական, էթիկայի վարքագծի կանոնների վերաբերյալ, ասեմ ավելին, նաև հնարավորություն է տալիս, որ դատավորները իրենք տարին մեկ անգամ դիմեն, որպեսզի իրենք գնահատվեն։ Սա ինչ է նշանակում, որ սա առաջին հերթին հարկավոր է դատավորներին, որովհետև վեթինգի պրոցեսից իրենք դուրս են գալու շատ ավելի ուժեղացած, շատ ավելի վստահություն ստացած, որովհետև վեթինգը հնարավորություն է տալիս վերականգնել տվյալ դեպքում օրինակ դատական իշխանության ուրեմն բարի համբավը վստահելությունը մեր քաղաքացիների շրջանակներում եւ վեթինգ իրականացնելու համար նույնպես կա տարբեր երկրների փորձ, այս վերջերս ակտիվ նաեւ քննարկվում էր տարբեր սոցհարթակներում Ալբանիայի փորձը, իհարկե փորձերը կան, դրանք եւ կարող է ձախողված լինեն եւ հաջողված, ես ցանկանում եմ մեկ բան նշել ավարտից առաջ, որ այո, մենք պետք է այդ փորձերից դասեր քաղենք, բայց այն համակարգը, որ պետք է ընդունենք, դա պետք է լինի հայկական անցումային արդարադատության համակարգ, դա պետք է լինի սուվերեն մեր երկրի ուրեմն համակարգը եւ այն պետք է իրականացնեն նույն վեթինգը մեր ազգային փորձագետները կարող են ներգրավել սփյուռքահայ փորձագետները, իսկ միջազգային արտասահմանյան փորձագետների համար մենք բաց ենք լինելու, իրենք խորհուրդ կտան մեր պատկան մարմինները տվյալ դեպքում վեթինգի հանձնաժողովի անդամները իրենք կորոշեն թե ինչ չափով դա կօգտագործեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Զադոյան։ Անմիջապես սկսում ենք հարց պատասխան նիստը, շրջան խնդրեմ առաջին խոսափողը ներկայացեք։ Հարությունյան Արմեն, փաստաբան, շնորհակալություն հետաքրքիր զեկույցի համար։ Հարցս միջազգային փորձին է վերաբերվում, որը ցավոք չհասցրեցի միջազգային մասնագետին հարցնել։ Ուրեմն արձանագրվել են կամ ձեզ հայտնի են արդյոք դեպքեր, երբ անցումային արդարադատության միջոցով անցած դատական իշխանության նկատմամբ երկրորդ անգամ անցումային արդարադատություն իրականացնելու անհրաժեշտություն է ծագել, այսինքն այն անկախությունը եւ այն նպատակները, որ հետապնդում էին անցումային արդարադատություն իրականացնելիս չեն ուրեմն ձեռք բերվել եւ հակառակը դատական իշխանությունը կախման մեջ է հայտնվել կոնկրետ այդ անցումային արդարադատություն իրականացնող իշխանությունից եւ երկրորդ ինչ երաշխիքներ ունենք, որ նման իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում չի լինի։ Շնորհակալություն։ Տեսեք, ես անձամբ ծանոթ չեմ նման փորձի, որ երկրորդ անգամ է իրականացվել, բայց կարող եմ անցումային արդարադատության մյուս գործիքակազմից ասեմ նման փորձ ճշմարտության որոնումից, Չիլիի հայտնի օրինակը, երբ Պինոչետի վարչակազմից հետո ստեղծվեց ճշմարտության հանձնաժողովը, առաջի փուլում խնդիր էր դրված, որպեսզի բացահայտվեին սպանությունները ու անհետ կորածները եւ այդ հանձնաժողովում ներառվեցին 4 հոգի նախկին Պինոչետի վարչակարգից, 4 հոգի այդ ներկա վարչակարգից, իրենք 1 տարվա ընթացքում շատ փայլուն աշխատանք կատարեցին եւ այնքան արդյունավետ էր աշխատանքը, որ դրանից հետո 2 տարի հետո ստեղծվեց նոր հանձնաժողով արդեն բացահայտելու խոշտանգումների դեպքերը ոչ թե արդեն բացահայտում էր սպանությունները եւ անհետ կորածները, այդ խնդիրը լուծեց առաջին փուլը, ավելի լայնացրեց շրջանակները եւ երկրորդ փուլում բացահայտեցին ուրեմն խոշտանգման դեպքերը եւ կարծում եմ դա շատ լավ օրինակ է նաեւ համախոհության տարբերակով, որովհետեւ
ճշմարտությունը բացահայտելու համար նաև պետք է ներգրաված լինեն նախկին վարչակարգի ուրեմն անդամներ, սա զուտ պերուի բանի Չիլիի փորձից։ Երկրորդ խոսափող խնդրեմ պարոն։ Պարոն Սարգսյան, դեմոկրատական կուսակցություն։ Ինչպես գիտեք, բարի նպատակներով է հարթված ճանապարհը, գիտեք ուր է տանում։ Հիմա մենք գալիս ենք մի շատ կարևոր հանգրվանի, երբ որ իրոք անհրաժեշտ է ամբողջ այն տարիների ձևավորված համակարգը կազմաքանդել։ Սակայն եթե փորձը դուք ուսումնասիրել եք, ապա ինձ շատ հետաքրքիր է, թե մեր հասարակական հարաբերությունների մակարդակը ուսումնասիրվել է, թե ոչ։ Ինչպիսի հետևանքներ եք դուք տեսնում, եթե մենք ձախողվենք։ Եվ բացի դրանից վեթինգի արդյունքում պատկերացնենք, որ 60-ից 70% այդ դատավորները չանցան, մենք նրանց մերժեցինք, եւ ունենք արդյոք այն կադրային բազան, որը ազնիվ են, սկզբունքային են, արհեստավարժ են, անկաշառ են, որոնք պետք է գան եւ փոխարինեն նրանց։ Այսինքն ինչպիսի ժամանակային նաեւ ժամանակացույց եք պատկերացնում, թե ինչքան ժամանակ է տևելու այս ամբողջ process-ը եւ ինչ հետևանքներ է ունենալու նաեւ տնտեսության զարգացման վրա։ Տեսեք, ես ասացի արդեն, որ մենք զեկույցում մատնանշել ենք քաղաքական, իրավական, տնտեսական, սոցիալական համատեքստի վերաբերյալ միջազգային բոլոր զեկույցների անդրադարձը, դրա համար դրան չեմ ուզում անդրադառնալ, ընդհանրապես ես ցանկանում եմ նշել հետևյալը, որ եթե բնականաբար պետք է համախոհություն լինի, մասնագիտական քննարկումներ, հանրային լայն իրազեկում, բայց դա մեր ժողովրդի սուվերեն իրավունքն է, եթե մեր մասնագետները կորոշեն, որ դա սահմանադրության փոփոխության պետք է արվի, դրանից բարձր սուվերեն ուժ չկա, եթե ժողովուրդը որոշելու է, որ դատական համակարգում վեթինգը իրականացվել, ռիսկ չկա։ Ես չեմ ասում, որ այսօր հնարավորություն չկա օրենսդրական մակարդակում իրականացնել այսօրվա սահմանադրական լուծումների շրջանակներում, սա պետք է լուրջ քննարկվի եւ իրականացվի։ Կապված դատավորների մասով, այսօր բացառիկ պատուհան է ստեղծվում ոչ բարեխիղճ դատավոր թողնենք հարցեր, որոնք մնում են անպատասխան, խնդրեմ երրորդ խոսափող։ Ժողովրդավարական համախմբում կամ Ասատիրյան, շնորհակալություն պարոն Զադյան, ես մի քանի գրառում եմ արել, մի երկուսին ոնց որ դուք ընթացս անդրադարձակ, բայց ամեն դեպքում նպատակահարմար եմ գտնում եւս։ Ոնց հասկացա, դուք ասում եք, որ սահմանադրականության հարց ոնց որ թե չկա, ես ցավում եմ, որ չեմ հասցրել ուսումնասիրել ձեր զեկույցը, որը որ հրապարակված է եղել, քննրի մի հատ մասով պատասխանել։ Բողոքարկման ենթակա լինելու են այդ հանձնաժողովների կամ համապատասխան կառույցների, որոնք որ ստեղծվել են, դրանց ընդունած ակտերը բողոքարկման ենթակա լինելու են, թե ոչ, եւ ոնց են բողոքարկվելու։ Եվ արդարադատության իրականացման մասով դուք ասացիք, որ մասնակից են դառնում նաեւ այլ մարմիններ, դիցուկ դատախազական համակարգը, նաեւ քննչական ապարատը, ԵԱՊ-մարմիններ դուք ասացիք։ Այդ մասով իրենք ներգրաված լինեն այս գործընթացում, թե ոչ, եւ ուսումնասիրություն կա, արդյոք որքան մարդ է ներգրաված առհասարակ լինելու, եթե նրանք էլ ընդգրկված լինեն, եւ դատավորելով դատական իշխանության համապարփակ բարեփոխումների առումով դա պետք է լուրջ ուսումնասիրվի ու նաև տեսնել, թե որն է ավելի ուրեմն քիչ ռիսկային ելքը։ Իհարկե, սահմանադրական բարեփոխումները դա բացարձակ որևէ ռիսկ չպարունակող ուրեմն խնդիրը լուծում են։ Հետ իհարկե միջազգային փորձնեցունք եւ դա վենետիկյան հանձնաժողովի կարծիքում նույնպես արտահայտվում է նրանց սահմանադրական դատարանին ուղղված արդյոք պետք է ներգրաված լինեն ազգականները, թե ոչ,
եթե կապված է գույքի այդ հիմնավորումները։ Գոնե այն մասով, ինչ որ մինչև հիմա հրապարակված է, չէ, բոլորը հրապարակման ենթակա են։ Շնորհակալություն, առաջի խոսափող խնդրեմ։ Դավթյան Արմեն, Մոսկվայի պետական համալսարանի Երևանյան մասնաճյուղի ուսանող։ Պարոն Զադոյան, մեկ այսպեսի ձեզ հարց տամ, ուրեմն նշվում էր անցումային արդարադատության որոշ գործիքների մեջ այդպես ad hoc դատարանների կոնցեպտ ստեղծել, այսինքն նման ad hoc դատարաններին։ Քանի որ կոնկրետ կլինի մարդկանց իրավունքների ոտնահարում, խոսքը միջազգային մասնակցությամբ կամ ՄԱԿ-ի անվտանգության կողմից ստեղծված ad hoc դատարանների մասին էր, մենք սա ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է բացառվի, որովհետև ներպետական իրավական խորը բարեփոխումների մասին ես ամբողջապես կիսում եմ, որովհետև այն սահմանադրությունը, որը ընդունվել է գերմանական փորձի վրա, գերմանական սահմանադրությունը ստեղծվել է այն ուրեմն չի կարող հիմք հանդիսանալ մեր գերագույն դատարան, արդյոք պետք է ԲԴԽ, թե այդ դերը պետք է անի դատավորների ժողովը, այստեղ կոնցեպտուալ լուրջ խնդիրներ կան ու պետք է քննարկվեն մասնագետների մասնակցությամբ։ Շնորհակալություն, երկրորդ խոսափող խնդրեմ։ Պարոն Զադոյան, ես կարծում եմ, որ վեթինգ իրականացվող մարմնի անդամները նույն չափանիշներով պետք է ընտրվեն, ինչ չափանիշներ պետք է կիրառվեն վեթինգի ժամանակ, այսինքն բարևարկության չափանիշները, մասնագիտական էթիկա, նշեցի ես, հաշվետվողականություն, խոսքը բարձր հաշվետվողականության մասին է, այդ թվում ֆինանսական, երրորդ էթիկայի վարքագծի կանոններ, չորրորդ հակակոռուպցիոն վարքագիծ, կապեր, այդ ամեն ինչը պետք է ստուգվի, մենք ունենք հայտարարագրման ինստիտուտ, մեր դատավորները կարծեմ 200 եռնությունը եւ ես այսօր էլ կոչ կանեմ դատավորներին, որպեսզի եւ վենետիկյան հանձնաժողովը դրա մասով է տվել խոսափող, խնդրեմ։ Հայկ Վարդանյան, անցումային արդարադատությունը Հայաստանում առաջի անգամ հնչեց Թավշյա հեղափոխության ընթացքում, որին արդեն անցել է 1 տարի, եւ ինքը բխում է հիմնական մարդու իրավունքների արդարության հետ կապված եւ բխում է նաեւ անցումային կառավարությանից բխող։ Այժմ հիմնական իշխանությունները ունեն ազգային ժողովի մեծամասնություն եւ կառավարություն եւ կան այլ միջազգային նորմեր եւ օրենսդրություններ, որը տարբերվում են անցումային արդարությունից, բայց լուծում են նույն հարցերը եւ ավելի անկալի են եւ ավելի կարող են լուծել այն բոլոր հարցերը, որ այսօր հայաստանական միջազգային փորձերի եւ ակտերի, որ ավելի հեշտությամբ կարելի է ազգային ժողովը դա օրենսդրությամբ կիրառի եւ որևէ համալական փոփոխություններ պարտադիր չեն արդարությունը վերականգնելու համար։ Ճիշտ ասած, ես իմ զեկույցի ընթացքում էլ հնչեցրեցի պատասխանների մի մասում էլ ասացի, որ այո կան նաեւ սահմանադրության կա, ուղղակի սահմանադրական փոփոխությունները, եթե մենք պետք է գնանք խորը համապարփակ փոփոխություններով, տեսեք վեթինգը, դա դատաիրավական բարեփոխումների, հակակոռուպցիոն մենք նայում ենք այսպես համակարգային, ապա սահմանադրական բարեփոխումներ իրականացնելը այդ դեպքում շատ ավելի արդյունավետ եւ ոչ խոցելի կլինեն։ Շնորհակալություն, առաջին խոսափող։ Այո, խոսեք։ Լսվում, շնորհակալություն, կրկին անգամ ներկայանամ Արամ Մամիկոնյան իրավագետ։ Ես հերթագրվել էի արդեն, պարոն Զադոյան, սահմանադրական փոփոխություններին էր վերաբերում հարցս, բայց ըստ էության մեծամասամբ պատասխանեցիք։ Այնուամենայնիվ փորձեմ 162-րդ հոդվածի համաձայն արդարադատությունը Հայաստանի Հանրապետությունում այնուամենայնիվ իրականացվում է դատարանների միջոցով, իսկ 163-րդ հոդվածը ընձեռում է հնարավորություն օրենքով սահմանված կարգով մասնագիտացված դատարաններ ստեղծելու։ Կխնդրեի սահմանադրական փոփոխությունների հետ կապված արդեն իսկ ձեր դիրքորոշումը լսելուց հետո
ավելի մանրամասն ներկայացնել ձեր մասնագիտական կարծիքը, արդյոք հնարավոր է որոշակի օրենքներով մասնագիտացված դատարաններ ստեղծելու միջոցով ներդնել Հայաստանի Հանրապետությունում ամբողջական անցումային արդարադատության իրականացման համակարգ եւ ինչպիսի դատարաններ եւս կրկին անգամ ձեր մասնագիտական կարծիքով պետք է ստեղծվեն։ Շնորհակալություն։ Ես արդեն նշեցի, որ սահմանադրությունը թույլ է տալիս, այո, 163 հոդվածը օրենքով սահմանված կարգով ստեղծել մասնագիտացված դատարաններ, մենք դրա փորձը ունենք, սնանկության հարցերով դատարանները այժմ ստեղծված եւ գործում են Հայաստանի Հանրապետությունում, մենք առաջարկում ենք կոռուպցիոն գործեր քննող դատարաններ նույնպես ստեղծել, որովհետև անցումային արդարադատության հիմնական առարկան նաև կոռուպցիոն հանցագործություններն է։ Բնականաբար դա մենք համարում ենք մեծ հայկական համակարգի ստեղծում, ոչ միայն դատարան, այլ նաև մասնագիտացված դատախազության համակարգ, անկախ հակակոռուպցիոն մասնագիտացված մարմին, որի քննարկումները ներկայումս գնում են ռազմավարության ընդունման շրջանակներում, մեր կարծիքը ունիվերսալ մեկ մարմնի ստեղծումն է, որը կունենա 3 հիմնական գործառույթներ՝ հակակոռուպցիոն կրթություն, կոռուպցիայի կանխարգելում եւ պատժի անխուսափելիություն ապահովող գործառույթներ եւ կարծում ենք, որ եթե դա շուտ ստեղծվեր, մենք միգուցե դա այդ ժամանակահատվածը բաց թողին կամ ուշացնում ենք արդեն, հնարավոր կլիներ նաեւ վեթինգի որոշակի գործառույթներ նաև վերապահել այդ մարմնին, որը կարող էր ստուգել էթիկայի հետ կապված, հակակոռուպցիոն ուրեմն վարքագծի հաշվետվողականության հետ կապված այդ ամբողջ բլոկը, իսկ մասնագիտական ստուգումները կարծում ենք դա պետք է կատարեն իրենք ինքնուրույն դատավորների միության ինստիտուցիոնալ զարգացման շրջանակներում։ Շնորհակալություն պարոն Զադեն, վերջի հարցը երկրորդ խոսափող, հարգելի գործընկերներ, այս հարցից հետո մենք կհայտարարենք ընդմիջում եւ լսումները կշարունակվեն 14:00, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ռուզաննա Ազրոյան, Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի դատավոր։ Շնորհակալություն ելույթի համար, պարոն Զադոյան, հարցս մի փոքր կարող է կրկնվել, բայց վեթինգի տարերից մեկն էր գույքի հայտարարագրումը, ինչպես նշեցիք, դատավորները այո ներկայացնում են հայտարարագրեր։ Ցանկալի է հասկանալ տարբերությունը, ինչ է փոխվելու վեթինգի շրջանակներում, այնինչ մենք հիմա չենք անում։ Եթե մենք չունենք հիմա համապատասխան մարմին կամ լծակներ, որոնք որ մեր հայտարարագրերը պետք է բազմակողմանի ուսումնասիրեն ստուգեն, դա այլ հարց է, այսինքն դատավորներին կամ այլ պաշտոնատար անձանց դա պետք է չառաջվի, դրա համար կուզենամ տարբերությունը հասկանամ, ինչ կփոխվի վեթինգի արդյունքում։ Եվ երկրորդ ավելի կարևոր մասը, մենք հիմնականում խոսում ենք անցումային արդարադատություն ներդնելու, վեթինգ իրականացնելու մասին, իսկ հնարավոր հետևանքների եւ ակնկալվող արդյունքների մասին շատ քիչ ենք խոսում։ Ինձ հետևյալ հարցն է հետաքրքրում, վեթինգի արդյունքում եթե իրականացվելու է գնահատում դատավորների, դիցու գնահատման արդյունքում պարզվեց, որ որոշ դատավորներ չեն համապատասխանում իրենց զբաղեցրած պաշտոնին։ Ինչպես ենք համալրելու այդ թափուր տեղերը, հաշվի առնելով ներկա իրավիճակը, ինձանից լավ գիտեք, որ արդեն երկրորդ անգամ արտահերթ քննություններ են անցկացվում դատավորների թափուր տեղերը զբաղեցնելու համար, սակայն անգամ նվազագույն շեմը առաջին փուլում հավակնորդների մեծ մասը չի հաղթահարում, այսինքն մենք մեծ բաց ունենք։ Արդյոք այն դատավորները, որոնք կհամապատասխանեն իրենց պաշտոնին, պետք է գերծանրաբեռնված, կրկնակի եռակի գերծանրաբեռնված շարունակեն աշխատել։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն հարցերի համար, երկրորդ հարցին պատասխանեմ, տեսեք, իրոք շատ կարևոր հարց եք բարձրացնում, ինչ է տալու վեթինգը արդյունքների առումով։ Ես ասացի, ամենակարևոր արդյունքը դա հանրային վստահելիության բարձրացումն է, դրանից բխող դատական անկախության եւ արդյունավետության բարձրացումն է, այսինքն լիարժեք դատական իշխանության իրականացումը, սա ամենակարևոր արդյունքն է, որ ակնկալվելու է այս գործընթացից։ Նաև նշեցի, որ վեթինգը պետք է շահկապված լինի դատաիրավական խորը բարեփոխումների հետ եւ այդ թվում դատարանների մուտքը ապահովող
մեխանիզմների եւ գործիքակազմերի բարեփոխումների հետ։ Երբ որ այդ վստահելիության միջավայրը կձևավորվի, կլինեն թափանցիկ բարեխիղճ մրցույթներ, վստահ եղեք, այդ դատավորների տեղերը զբաղեցնողները կգտնվեն։ Հայտարարագրերի մասով խոսքը այստեղ վերաբերում է ներկայացված հայտարարագրերի աղբյուրների օրինականության ապացուցմանը այդ բեռին, այսինքն դատավորները իրենք պետք է շահագրգռված լինեն, որ այդ ինչ ներկայացրել են, դա օրինական է եւ այսօրվանից սկսած դուք տեսեք վերջերս մի քանի օր է տարբեր կայքեր հրապարակում են դատավորների հայտարարագրերը ահռելի գումարների ունեցվածքի մասին։ Ես այսօր գետ-մեկ դեպք չգիտեմ, որ որևէ դատավոր ինքը հանրության ասի, որ այս միջոցները օրինական է եւ ներկայացնի ապացույցներ։ Դրա համար ասում եմ, այսօր բացառիկ մարդասիրական միջանցք կա։ Կներկայացնեն այդ վեթինգի process-ը ավելի շուտ կանցնեն, հանրային վեթինգ կանցնեն, կշարունակեն պաշտոնավարելը, չեն ներկայացնի, ուրեմն էլի մարդասիրական միջանցք կա, այսօր կարող են հրաժարականների միջոցով լքել դատական համակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Զադոյան, հարգելի գործընկերներ, ընդմիջում մինչև 14:00